Բարև բոլորին, այսօր բարձունք կրթական շարժման համար հերթական չորեքշաբթին է, ինչպես գիտեք, ամեն չորեքշաբթի հյուրընկալվում, ինչպիսի երկիր ունենալու խորագրով. Այսօր անկախության 33-րդ տարեդարձին ընդառաջ ազատ երկիր խորագրի ներքո հյուրընկալում ենք Վազգեն Մանուկյանին, Ղարաբաղ կոմիտեի համակարգող առաջին վարչապետ, Արցախյան ազատամարտի ընթացքում ՀՀ պաշտպանության նախարար։ Հանդիպման թեման՝ անկախության պորտությունը 88-ից 2024 թիվ, այսինքն պատմական ակնարկ ունենանք 88 թվականից սկսած և ինչպիսի պորտություն ենք անցել, ինչ ճիշտ բաներ են արվել, ինչ սխալներ են արվել և վերլուծություն և հնարավոր լուծման ուղիներ։ Հանդիպման ձևաչափը հետևյալն է, մեկ ժամի չափ բանախոսություն և մեկ ժամ հարցուպատասխան, բայց կախված բանախոսի ընթացքից, հարցուպատասխանից հնարավոր է ձևաչափը փոխվի և խնդրում եմ բոլորին անջատել հեռախոսները, որպեսզի չխանգարեն մեզ և անցնենք, լսենք հյուրին։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար, ինձ ասացին, որ սկզբում ես խոսեմ, հետո նոր սկսենք քննարկումը։ Եթե ես սկսեմ պատմել 88 թվից, դա կլինի մեմուարներ անցյալից, երևի շատ բան կա հիշելու և սովորելու անցյալում, ինչ է տեղի ունեցել, ինչ-որ հարցերի միջոցով դա կճշտենք։ Ես մի հատ կարճ ուղղակի մի հարցի մասին եմ ուզում խոսեմ, որը առաջի հայացքից կապված չի ոչ շարժման հետ, ոչ էլ ուրիշ բաների հետ, բայց որը շատ կարևորում եմ հիմա։ Այն թեզը, որ ժողովուրդը պետք չի ունենա ազգային երազանքներ, այլ պետք է մտածի իր կեցությունը ապահովելու մասին, այդ թեզը նոր թեզ չի։ Երբ որ մենք 90 թվին եկանք իշխանության, ինքը շարժումը բաժանվեց երկու հոսանքի, հենց այդ սկզբունքի համաձայն։ Պարզ դա ձևակերպվում է, մենք սովորական ժողովուրդ ենք, մի թեզը, մյուսը մենք համաշխարհային ազգ ենք, ու այդ ամեն ինչի մեջ այդ վեճը շարունակվում է փաստորեն այն վեճը, որ կար 90 թվին, այդ վեճը հիմա շարունակվում է շատ ավելի գրեհիկ ձևերով։ Այսինքն դա գաղափարական լուրջ… Դա շատ սկզբունքային հարց եմ ես համարում։ Գիտեք, դպրոցում, որ սովորում են երեխաները, ունեն երազանքներ։ Մեկ ուզում է խոհարար դառնալ, մեկ ուզում է դառնալ պետության ղեկավար, մեկ ուզում է գիտության մեջ մտնի Նոբելյան մրցանակ ստանա, մեկ ասում է ես կոշկակար կդառնամ, որտեվ դա մշտական եկամուտ է ապահովում։ Տարբեր երազանքներ ունեն, ու այդ երազանքներն է, որ խթանում են մարդկանց ինչ-որ նպատակների հասնել։ Երազանքը դա ուժ է, որը մարդուն ուժ է տալիս ինչ-որ նպատակներին հասնելու համար։ Ես մի անգամ այդ օրինակը բերել եմ, նորից բերեմ, մի հատ Նակասոնեն Ճապոնիայի պաշտպանության նախարարն էր, դա այն ժամանակ էր, հետո հետագայում վարչապետ էլ դարավ, դա այն ժամանակ էր, երբ որ Ճապոնիան բարձր ազգային եկամուտի աճից հետո, այն ժամանակ ազգային եկամուտ էր կոչում հիմքվա այդ համախառն ներքին արդյունքը, մեկ էլ անկում եղավ աճը, ու ինքը անվտանգության խորհրդի ժամանակ Ճապոնիայում ասեց, որ ես ուսումնասիրեցի իմ աղջկա դասագրքերը 10-րդ դասարանի, ու տեսա, որ փոխվել են այդ դասագրքերը, այդ դասագիրքը կարդալով երեխան հպարտություն չի ունենում, որ ինքը ճապոնացի է, իսկ հպարտությունը կորցրած մարդը չի կարող ազգային մեծ եկամուտ ստեղծել։ Ես կարդում էի թվերը, Բրազիլիան, երբ որ դառնում էր աշխարհի չեմպիոն ֆուտբոլով, այդ տարի համախառն ներքին արդյունքը 1% ավել էր աճում, քան նախորդ տարիները։ Այսինքն, այն ոգևորությունը, որը մարդու մեջ լինի, պետությունը զարգանում է ոչ միայն չարքաշ աշխատանքով, այլ նաև ոգևորությամբ և ինչ ուժ կդնես կու գործի մեջ։ Նույնը ինչ, որ դպրոցականների համար է, ես ասում, նույնը ժողովրդների համար է։ Բոլոր ժողովրդներ ունեն երազանքներ։ Այդ երազանքները պարտադիր չի, որ կապված լինեն տարածքների հետ։ Մեր երազանքները որոնք են եղել։
Հա մենք ուզեցել ենք մեզ ինձ վերսված տարածքները վերադարձնել, ճիշտ է, բայց մենք երազել ենք նաև ունել անկախ պետություն, մենք երազել ենք անկախ պետությունում լինի արդար հասարակություն, մենք ուզեցել ենք, որ մեր երկիրը մրցելով ուրիշ երկրների հետ ավելի առաջավոր դիրքերի հասնի, մեր ազդեցությունը մենք տարածենք մեր տարածաշրջանի վրա, այդ երազանքները մենք ունեցել ենք, ուղղակի պետք է տարբերել ինչ է նշանակում երազանք, Եվ ինչ է նշանակում պետական ազգային քաղաքական ծրագիր։ Երազանքներից այն մասը, որը ներկա վիճակում հնարավոր է իրականացնել, դա դառնում է արդեն պետական ազգային ծրագիր։ Երազանքներ կան, որ տենց էլ մնում են հարյուրամյակներ, մինչև ժամանակը կգա։ Կան երազանքներ, որ չեն իրականանա։ Բայց այն ժողովուրդը, որ ոչ մի երազանք չունի, միայն մտածում է իր ուտել խմելու մասին, այդ ուտել խմելն էլ չի ստացվի իր մոտ։ 88 թվին այդ բազմաթիվ երազանքներից, որը մենք գտանք, որ ճիշտ էր իրականացնել։ Օրինակ, պահանջատիրությունը մենք գտանք, որ ժամանակը չի պահանջատիրության, կապված Թուրքիայի հետ։ Մենք չմերժեցինք այդ խնդիրը։ Մենք ուղղակի տեսանք, որ համաշխարային այն պարադիգմայի մեջ, որտեղ որ մենք ապրում ենք, այդ խնդիրը հիմա այդ խնդիրը պետք չի դնել, ուրիշ խնդիրներ կային դնելու։ Արցախի խնդիրը։ Արցախի խնդիրը տեղավորվում էր համաշխարային պարադիգմայի մեջ, որտեվ եւ խորթային միությունը հրճակել էր ազատություն մարդկանց եւ ազգերի եւ այլն, ասկեն տեղավորվում էր այդտեղ։ Արևմուտքը ինքը այն ժամանակ ողջունում էր Ղարաբաղյան շարժումը, որ երկու պատճառով։ Մեկ այն պատճառով, որ Ղարաբաղյան շարժումը իրականացնում էր ազգերի ինքնորոշման սկզբունքը, որը արևմուտքի համար կարևոր էր եւ նաեւ որ Ղարաբաղյան շարժումը ցնցում էր խորթային միությունը, որ արդեն գեոպոլիտիկ տեսակետից էր արևմուտքին ձեռնտու շահավետ, այսինքն մեր այդ շարժումը համահունչ էր համաշխարհային կարծիքին եւ դա հնարավորություններ տալիս խնդիրը լուծելու։ Երկրորդ հարցը, երազանքը, որը հնարավոր էր իրականացնել, դա անկախ պետություններ, ամբողջ խորթային միությունը գտնում էր այդ ճանապարհով։ Խորթային միությունը երևում էր, որ արդեն փլուզվելու է եւ անկախության հարց դնելը այդ ժամանակ ճիշտ էր։ Օրինակ, պատկերացրեք անկախության խնդիրը Հայաստանում մի հատ խումբ 1930-ական թվականներին դներ։ Անիմաստ բան կլներ, որտեւ այն ժամանակ դա անհնարին անիմաստ մի աշխատանք էր։ Այսինքն ամեն խնդիր պետք է այն ժամանակ դնել, երբ որ գոնե տեսական շանս կա խնդիրը լուծելու։ Երրորդ խնդիրը, անկախությունը մենք ուզում էինք, որ իր ներքին կառուցվածքով պետության կառավարումը եւ տնտեսության կառավարումը իրականանա արևմուտքի օրինակով, որտեղ արևմուտքը ապացուցեց, որ իր կառավարման ձևը արդյունավետ է, իր տնտեսության զարգացման ձևը շուկայի վրա հիմնված արդյունավետ է, մարդու իրավունքների պաշտպանությունը արդյունավետ է։ Այսինքն մենք վերցրեցինք այն խնդիրները, որոնք որ կարելի էր լուծել։ Ես նորից ասում եմ, կան երազանքներ, դա մի բան է, երազեք ինչ կամ ուզում եք, ինչ կամ շատ երազեք, այնքան ավելի լավ, բայց երազանքից ամեն ինչը չի, որ կարելի է տվյալ ժամանակաշրջանում դարձնել քաղաքական պետական նպատակ ու ծրագիր։ Շարժում այդ ժամանակ այդ հարցերը ճիշտ էր դրել, եւ դա միայն այն, որ այդ բոլոր հարցերը լուծվեցին գոնե ֆորմալ, ցույց է տալիս, որ ճիշտ էր ընտրված այդ ճանապարհը։ Հաջորդ հարցը, որը կապված էր դրա հետ, դա մեր հարաբերությունները հարևանների հետ։ Հարաբերությունների մեջ իհարկե ամենակարևոր նշանակություն ուներ Ռուսաստան-Թուրքիա, որտեղ մենք միշտ այդ արանքում տուժել ենք։ Երբ որ Ռուսաստանը բարեկամացել է Թուրքիայի հետ, որը հազվադեպ է լինում, մենք ընկել ենք ծանր վիճակի մեջ, երբ որ Ռուսաստանին պետք է եղել օգնություն Թուրքիայի դեմ պայքարելու, նա փորձել է օգտագործել հայերին։ Այստեղ եզրակացությունը հետևյալն է։ Ռուսաստանը այս տարածաշրջանում ունի ազդեցություն, ունի նշանակություն եւ մեզ համար կարող է լինել օգտակար, բայց մենք իր ձեռը խաղալիք պիտի չլինենք։ Դրա համար, որպեսզի մենք չօգտագործվենք անընդհատ Թուրքիայի հետ այդ պայքարում, մենք պետք է առանձին հարաբերություններ ստեղծենք նաեւ Թուրքիայի հետ։ Այդ գաղափարը հիմնականում գալիս է Ռաֆայել Իշխանյանից։
Ռաֆայել Իշխանյանը այդ հարցը դնում էր եւ ես էլ մասամբ կարդալով շատ մեր դաշնակցական գործիչներին, որոնք որ 20 թվին արտասահման տեղափոխվելով էմիգրացիայում սկսեցին վերլուծել իրանց ճիշտն ու սխալը եւ իրանք գտնում էին, որ իրանք չէր կարելի միակողմանի լինել մի կողմում, այլ պետք էր ինքնուրույն հարաբերություններ ունել Թուրքիայի հետ։ Օրինակ այն ժամանակ դա մեծ հակասություն առաջացրեց Ղարաբաղ կոմիտեի, այսինքն շարժման եւ մտավորության եւ բանի մեջ դաշնակցության արանքում, որտեղ դաշնակցությունը պահանջում էր պահանջատիրություն եւ Թուրքիան ճշնամի որպես, մենք ասում ենք պահանջատիրությունը ընդունում ենք, բայց հիմա դրա պահը չի դրա մասին խոսելու, իսկ Թուրքիայի հետ մենք պետք է հարաբերություններ ունենանք։ Շարժումը ունեցավ հակասություն նաեւ մտավորականության հետ, որտեղ մտավորականությունը ոչ թե ծախվելով, բնական ձևով ինքը եկել էր եզրակացության նամանվան 15 թվի ցեղասպանությունից հետո, որ մենք այս տարածաշրջանում կարող ենք ապրել միայն հովանավորող ունենալով, իսկ հովանավորողը դա Ռուսաստանն է, եւ առանց Ռուսաստանի մենք ապրել չենք կարող, եւ եթե այն հողերն էլ վերցնելու հարց լինի, դա միայն պիտի լինի Ռուսաստանի միջոցով։ Եվ այդ քարոշչությունը այնքան խորն էր մտել նաև ռուսների մեջ, որ իրանց մոտ ձևավորվեց բանաձև արմյանը մեկուդը ձեցը, այսինքն ինչ կուզենք կանենք, դա շատ սխալ է, դու երբ որ մեկին անընդհատ ասում ես, որ դուք մեզ փրկել եք, դուք մեզ պետք եք եւ այլն, այսինքն շարժումը ինչ որ տեղից հետո ճակեր առաջացրեց հասարակության մեջ դաշնակցության հետ եւ մեր մտավորականության հետ, բայց անշեղորեն այդ ճանապարհով գնաց, եւ ես պետք է ասեմ, որ հենց իշխանության գալու առաջի օրվանից մենք փորձեր էինք կատարում Թուրքիայի հետ հարաբերություններ ստեղծել եւ գաղտնի ճանապարհներով եւ բաց ճանապարհներով, եւ գտնում ենք, որ դա ճիշտ է, եւ այդ քաղաքականությունը, երբ որ ես դուրս եկա, Լևոն Տեր-Պետրոսյանը նախագահ էր, այդ քաղաքականությունը շարունակվեց Թուրքիայի հետ, եւ այդ քաղաքականությունը փակվեց 93 թվին, երբ որ Թուրքիան փակեց ճանապարհները, դա կատարվեց մեր հաղթանակները, երբ որ սկսվեցին Ղարաբաղում, Քելբաջարից հետո բան, Թուրքիան արդեն տեսավ, որ սկսեց արդեն ուրիշ բան անել, բայց այդ քաղաքականությունը շարունակվել էր։ Դաշնակցության ղեկավարությունը, երբ որ իմ մոտ եկավ, ես վարչապետ էի, խոսում ենք Թուրքիայի հետ, Թուրքիայի հետ հարաբերությունների մասին, իրանք ասում էին, որ այնուամենայնիվ դա այնքան էլ ճիշտ չի, որտեղ իրանք ցեղասպանությունն արեբան, ասում եմ, հա, իմ պապս այդ ցեղասպանությունից է եղել, իմ որեղբորս 5 եղբայր են եղել, 4-5-ից մենակ հայրս է հասել Հայաստան, բայց տվյալ պահին, եթե մենք Ռուսաստանից անկախություն ենք վերցնում և վախը Թուրքիան է, մենք պետք է կարողանանք Թուրքիայի հետ էլ լեզու գտնել։ Կհամաձայնվեք, չեք համաձայնվի, ես ասում եմ այն, ինչ որ կար, ես փաստերի մասին եմ խոսում։ Դաշնակցության հետ պայմանավորվեցինք, որ իմ առաջարկությունը հետևյալն է, որ միատել հակակշիռ պետք է մեզ Իրանը, Պարսկաստանը, որտեղ Պարսկաստանի ու Թուրքիայի մեջ կային հակասություններ Պարսկաստանի Ադրբեջանի հետ, այսինքն մեզ պետք էր նաև Պարսկաստանի բան, այսինքն ստացվում էր երանկյունի Ռուսաստանի հետ հարաբերությունները պահպանել, բայց հավասարակշռվել Թուրքիայով, Թուրքիայի հարաբերությունները հավասարակշռել Իրանով, արևմուտքի հետ մեր հարաբերությունները շատ լավ էին, որովհետև մենք գնում էինք այն ճանապարհով, որ ուզում էինք կառուցենք արևմտյան ոչ թե արժեքների, այլ արևմտյան կառուցվածքի պետություն, եւ արևմուտքի հետ հատկապես մեր հարաբերությունները շատ լավ էին Միացյալ Նահանգների հետ եւ Ֆրանսիայի հետ, արևմտյան պետություններից։ Դա էր այդ մասը, որը կապված էր իմ կարծիքով երազանքների հետ, եւ հիմա մենք էլի պիտի երազանքներ ունենանք, այդ երազանքների այն մասը, որ հնարավոր է իրականացնենք, իրականացնենք, բայց մենք հիմա գտնվում ենք աննախադեպ ծանր վիճակում, եւ այդ վիճակից դուրս գալու համար մեզ ժամանակ է պետք, որովհետեւ նայեք, 88 թիվը եղավ, որտեվ մենք ապրեցինք երևի հարյուրամյակների ընթացքում, այս երկրորդ հազարամյակի մեջ
ամենաբարենպաստ պայմանները հայության զարգացման եղել է խորհրդային միությունը։ Մենք պայքարում ենք խորհրդային միության դեմ, դիսիդենտություն ենք անում, բայց հիմա որ հետադարձածացում ես, փաստորեն Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը ստեղծվեց 700 000 բնակիչ ուներ, սովետական Հայաստանի ավարտին 3.5 միլիոն մարդ, հսկայական գործարաններ, ասես որ գործարաններ, որոնք նոր տեխնոլոգիաներով էին աշխատում, տասնյակ գործարաններ ռազմաարդյունաբերական համալիրի, ասես որ ասեմ, որ շատ տարօրինակ գործարաններ մենք ունեինք։ Նայեք, դուք երևի չեք իմանում, ֆագոտները կան, այդ տանկերը մենք ֆագոտներով էինք խփում, օգտագործել ենք։ Օրինակ, ծեպլովիզոր, ծեպլովիզորը դա նաե, որը որ կարողանում է տաքությունը, ջերմությունը բանանելով, հա, ուղղորդել դեպի այդտեղ։ Ծեպլովիզոր ամբողջ աշխարհում արտադրում էր միայն խորթային միությունը եւ միացյալ նահանգներ այն ժամանակ։ Իսկ խորթային միությունում այդ գործարանը Հայաստանում էր։ Ուրեմն, փաստորեն Հայաստանում կար ու միացյալ նահանգներում ծեպլովիզորների արտադրությունը։ Ամբողջ խորթային միության հակաօդային պաշտպանությունը հենված էր բանը, տարբեր համակարգեր կային, բայց մեջ չկար էլեկտրոնիկայի համակարգ, որը կոչվում էր Ասնովա։ Այդ Ասնովան արտադրվում էր միայն Հայաստանում։ Այսինքն մենք ունեինք մի երկիր, որտեղ ունիկալ արտադրություններ կային։ Մենք ունեինք ակադեմիա, մենք ունեինք արդեն հայտնի գիտնականներ, մենք ունեինք պետական կառավարման փորձ, մենք Սփյուռքը 65 թվից հետո կամաց-կամաց ձևավորվել էր արդեն որպես ուժ։ Եվ 88 թվին, որ մեկեկանք, մենք շատ անհամեմատ ավելի ուժեղ էինք, քան երբևիցե եղել էին նախորդ դարերում։ Միացյալ մի պետություն, որը բավականին բարձր կրթություն է ստացել, լավ տեխնոլոգիաներ ունի, գիտություն ունի, մշակույթ ունի, զարգացում ունի, այդ ամեն ինչը գոյավ ինչ որ իմաստը։ Հիմա մենք խոսանք ապագա ծրագրերի մասին, բայց ապագա ծրագրերը Չապայևի պես թուրը պտտացնելով գնալը չի մենակ։ Ապագա ծրագրերի համար մենք պետք է ժամանակ շահել նորից ոտքի բարձրանալ։ Դրա մասին երևի առանձին խոսենք։ Սա այն կարճ ներածություններ, որը ես ասացի, էլ մնացած արդեն կարող ամեն ինչի մասին մի քիչ ասացի։ Հա, հիմա ասենց հերթով մի քանի նշումներ ասացի մոտը ծեր ասածներից ու մի փոքր ասենց սկզբից հերթով գա։ Այ մի փոքր կարող եք պատմել 88-ի Ղարաբաղյան շարժումը, ոնց մոդիֆիկացվեց, դարձավ անկախության շարժում։ Մի քիչ ավելի բան շուտ ժամանակից սկսեմ։ Ես որ նկարագրեցի խորհրդային Հայաստանը ինչ բարձրունքներ էր հասել, այդ ամբողջը վերաճեց ազգային շարժումների, տարբեր խմբեր առաջացան 65 թվի ցեղասպանության 50-ամյակը նշելուց հետո։ Առաջացան բազմաթիվ գաղտնի կազմակերպություններ։ Այդ գաղտնի կազմակերպությունները շատ տարբեր էին։ Հիմնական թեզը, եթե վերնագիր գրենք, հողերը, ոնց վերադարձնենք մեր հողերը, հիմնական թեզը դա էր։ Բայց շատ շուտ ճյուղավորվեցին տարբեր ուղություններով։ Առաջացան կազմակերպություններ, որոնք որ ուզում էին անկախություն։ Այսինքն, սկսվեց առաջի անգամ Հայաստանում քննարկվել անկախության հարցը, կառուցվածքի հարցը, այդ անկախպետությունը ինչպիսին պիտի լինի։ Օրինակ ես հիշում եմ, տենց մի գաղտնի կազմակերպության մեջ էինք, այդ գաղտնի քննարկվում էր, բայց լավ, Հայաստանը որ ազատ լինի, էներգետիկայի հարցը ո՞նց է լուծելու։ Այսինքն հարցեր առաջանում, ո՞նց լուծել էներգետիկայի հարցը։ Մի հատ կազմակերպություն կար, քանդվեց, որտեղ մեջը վեճ առաջացավ, որ եթե Հայաստանը լինի անկախ, պիտի լինի սոցիալիստական թե կապիտալիստական։ Դա բերեց այն հակասությունների, որ այդ կազմակերպությունը, այսինքն ես ուզում եմ ասեմ, որ 65 թվից հետո քաղաքական դաշտում կային գաղտնի կազմակերպություններ, բայց կային նաև ոչ գաղտնի կազմակերպություններ, որոնք փորձում էին բոլոր, օրինակ դուք չեք հիշում, բայց ոչ մեկը լոլիկ չէր ասում, բոլորը պոմիդոր էին ասում, երշիկ բար ընդունված չէր, կալբաս էին ասում, այսինքն սկսվեց պայքար լեզվի համար։ Շատ բարեր սկսեցին թարգմանվել հայերեն։ Մի հատ այդպիսի մթնոլորտ էր ստեղծվել։
Ղարաբաղի համար մի քանի խումբ եղավ, մեկը ես հիմա իրանց անունները կարող եմ մոռանամ, կազմակերպվեց 30,000 նամակներ կենտկոմ։ Այդ 60-ականներին, թե արդեն։ Այդ 60-ականներին։ 60-ականներին դեռ լաշարժում չկար։ Չէ, Ուլուբաբյանը ավելի ուշ էր։ Մինչև այդ Սարգիս Մուրադյանը, նկարիչը Սարգիս Մուրադյան, բան իրանք մի քանի հոգով էին, մեկը կար, ազգանունը չեմ հիշում, իրանք կազմակերպել էին, մեր մտավորականները կազմակերպել էին, որ նամակներ լինեն, Ղարաբաղից 30,000 նամակ գնաց կենտկոմ, որ միավորվի Արցախը Հայաստանին։ Հետո Ուլուբաբյանը գրողների միության նախագահն էր Ղարաբաղի, ինքն էր դրանով զբաղվում։ Մի հատ նամակ մենք պատրաստեցինք, 6 մտավորական ստորագրեցին, ակադեմիկոս Ջերբաշյանը, Սիլվա Կապուտիկյանը եւ այլն, որը գնաց կենտկոմ։ Բայց գիտեք առաջին ովա բարձրացրել Արցախի հարցը սովետական ժամանակ։ Կենտկոմի առաջի քարտուղարը Հայաստանի, 45 թվին Հարությունովը։ Հարությունովը, որի օրոք մատերանդարան կառուցվեց եւ այլն, ինքը Ստալինին նամակը գրում, որ տնտեսական բաներից հաշվի առնելով տնտեսական հոսքերը, լոգիստիկան եւ այլն, նպատակահարմարը Ղարաբաղը միացնել Հայաստանին։ Ուզում եմ ասեմ, որ Ղարաբաղյան շարժումը նենց զրոյի վրա չծնվեց։ Ղարաբաղյան շարժումը այդ բաներից մեկն է։ Ղարաբաղյան հետո այդ դրոշը վերցրեց Իգոր Մուրադյանը։ Իգոր Մուրադյանը անհայտ մարդ էր։ Մենք բոլորս իրար ճանաչում էինք, այդ նրանք, ովքեր 60-ական թվականներից շարժումների մեջ էին, մեկը գաղտնի կազմակերպություն, մեկը չէ, Պարյուրը նստած էր եւ այլ այդ ձեւի վիճակում անհայտ մարդ էր Իգոր Մուրադյանը, ու մեկ էլ ինքը մի հատ ինչ-որ փոքր երեք հոգով Սարգիս Հարությունյան, մի քանի հոգով սկսեցին Ղարաբաղի հարցով զբաղվել, Զորի Բալայանի հետ կապվեցին եւ այլն եւ այլն։ Սամվել կար, Սամվել Մելս Սահակյան, մաթեմատիկոս էր, հիմա անունը Սամվելա փոխել, Մելսը Մարս Էնգելս Լենին Ստալին էր ոնց որ դեմ, անունը փոխեց ազգային շարժման 60-ական թվականներին, իր աղջիկն էլ հիմա Բաբոների խմբի մեջ է։ Ինքը ինձ ասեց, որ տենց Սարգիս Մուրադյան կա, ես էկոնոմիկա, ես ձեր շենքից մի քիչ ներքև էկոնոմիկայի ինստիտուտ կար, այդտեղ աշխատում եւ Իգոր Մուրադյանին խորհուրդ էր տվել, որ ասել էր փորձված մարդ է Վազգեն Մանուկյանը, մի հատ հանդիպեք, իրար հետ զրուցեք, զրուցեցինք ու իսկապես ինձ վրա շատ լավ տպավորություն թողեց, Իգոր Մուրադյանը սկսեց այդ շարժումը, հետո շարժման մեջ առաջացավ կոմիտե, հետո կոմիտեների մեջ փոփոխություններ եղան եւ այլն, մեկը գնաց, մեկը բան եղավ, վերջում կոմիտեն բաղկացած էր 11 հոգուց, Իգոր Մուրադյանին էլ մենք կոմիտեից հանեցինք, որտեղ ինքը կոմիտեում առանց պայմանավորվելի գործողություններ էր անում եւ շատ էր հաշվի նստում Յուզբաշյանի հետ։ Յուզբաշյանը ժամանակ ԿԳԲ-ի պետն էր։ Յուզբաշյանին շատ էր ինքը այնպես հարգանքով վերաբերվում, մեկ-մեկ հանդիպում էր, մենք ասում ենք, որ կառավարելի չդառը դա էլի շարժումը ուրիշների կողմից։ Իրան հանեցինք, այդ 11 հոգանոց կառույց ստեղծեցինք, վերջի մարդկանց մնաց մի հատ փոքր խումբ, հետո ներգրավեցինք Դավիթ Վարդանյանին, Լևոն Տեր-Պետրոսյանին, այլոմ ներգրավեցինք եւ դարձավ 11 հոգի։ Անկախության հարցը ընդհանրապես ասած Ղարաբաղ կոմիտեում համարվում էին անկախական Սամվելը, ոնց էր Սամվելի ազգան, Գևորգյան Սամվելը, որը ոնց որ թե Պարյուրի հետ կապված էր այն ժամանակ, Պարյուրենց խմբի հետ, ու ես էի համարվում անկախական, ինչ որ չափով Բաբկենը արարքցյան, մյուսների մոտ դա այդ կամ երևացող չէր, նույնիսկ վեճեր են եղել անկախության համար, որտեղ ոմանք գտնում էին, որ սխալ է հիմա անկախության հարցը դնել, հիմա ես չեմ ուզում անուններով խոսեմ, ով ինչ էր ասում, ով չէր ասում, բայց ինչ որ մի պահին արդեն հասկացվեց, որ մենք գնում ենք անկախության ու առանց անկախության Ղարաբաղի հարցը չի լուծվի,
ու արդեն դրոշը վերցրեց Ղարաբաղ կոմիտեն, բայց նույնիսկ 90 թվականի վերցրեք ծրագրերը կարդացեք, 90 թվի ընտրությունները պատգամավորական, նաև Ղարաբաղ կոմիտեի անդամներից, որ ում ծրագրի մեջ անկախություն բառ կար, շատերի մոտ չկար. Բայց դրա հետ միասին, Ղարաբաղյան շարժման հետ միասին, Գորբաչովի ժամանակ բանդերից բաց թողեցին դիսիդենտներին։ Ու եկան Պարուհի Հայրիկյանը, մյուսները։ Հա, չէ, Զատիկյանը չկար այդ ժամանակ։ Զատիկյանը Զատիկյանը այն մետրոյում պայթունանոցն էր, գնդակահարեցին Զատիկյանին։ Այն որ զոհվեց Գյորգեսյանը, բան, Գյորգեսյանը ամենաերիտասարդներ են, այն վաղոց այդպես երիտասարդ չի տեսեն, որ ոգևորված ամեն ինչ այդպես ամեն մեծ այդ ոգևորության պատճառով էլ ինքը այդ մտավ մի գործի մեջ, որը իր գործը չէր էլի ու զոհվեց այդտեղ։ Պարուհի Հարիկյանը ի սկզբանե բաններ, անկախության դրոշներ, Ղարաբաղ կոմիտեյում դեռ չկար այդ, ինքը բաններ։ Ես այդ շատ մանրամասնությունների մեջ չեմ ուզում գնեմ, բայց մի պա եղա, որ Սիլուակապտիկյանը գնաց Մոսկվա, հետո եկավ, ես իրան զանգեցի, որ Սիլուակապտիկյանի հետ մենք շատ մոտիկ էինք, Սիլուակապտիկյանին զանգեցի, ասեցին չէ, այսինքն քաղբյուրոն որոշում ընդունեց չէ, որոշեցինք հաջորդ օրը հանրավակները սկսենք, ես Պարուհին զանգեցի, Պարուհին ասեցի, դու այս աստիճաններով մենք ժողովրդով բարձրանալու ենք անկախության, բայց դու վերևը դրոշով կանգնած սպասի, մենք մի աստիճան բաց թողնենք, ժողովուրդը կասի կարող այդ աստիճանում հարցը կարելի է լուծել, այսինքն բոլոր աստիճանը քայլ առ քայլ պետք է բարձրանալ դրան։ Պարուհի Հարիկյանը դրոշով գագաթում էր կանգնած, շարժումը ինքը ամեն ինչը փորձելով, սկսելով ամենածիծաղելի Գորբաչով, չեմ իմանում ոնց էր են, Պարտիա, բան, Գորբաչովից, հա, բոլոր, ոչինչ, համբերատար սպասում ենք, որտեղ շարժումը պիտի բոլոր էլեմենտները փորձեր, ոչ թե ասել, որ չստացվեց, որովհետև մենք միանգամից շատ բան ուզեցինք։ Շարժումը շատ արագ, բոլոր աստիճաններով անցնելով հասավ մինչև այդ կետը։ Այդ էր ձեր հարցը, թե շեղվեցի։ Կներես, այդ ժամանակ, լավ, հուշերի մեջ ընկանք, ես ասեմ, Գորբաչովը ինքը չեր ուզում, որ անկախ դառնան, Գորբաչովը չեր ուզում Խորհրդային Միությունը փլուզվի։ Ես հիշում եմ, իր հետ բավականին ես վեճեր եմ ունեն, լինում էր, որ երկուսով իրար հետ նստում վիճում ենք, օրինակ մի անգամ երկուսով նստած էինք, Ղարաբաղի հարցի բանի մասին էինք խոսում, հետո ընդհանուր խոսքը գնաց, ասի, բայց Միխայել Սերգեյիչ ասի, որ դու սենց շարունակես, երեք ամսից հետո էս ինչ բանը կլինի։ Ինքը ասեց, ես երեք ամսվա ծրագիր չեմ կազմում, ասում ես հազիվ մի շաբաթվա ծրագիրն եմ կարողանում կազմել, ու մեկ էլ գիտեմ, թե 5 տարուց հետո ինչ եմ ուզում։ Ասում 5 տարուց հետո ինչ ես ուզում, լավ, ես, որտեղ ասում հիմա այնպես ինտրիգների մեջ ենք, այնպես բանի մեջ ենք, մի շաբաթվա ծրագիրը, հա։ Չէ, բայց չէ, բայց ես ուզում եմ ասեմ, Գորբաչովը ինձ ասաց իր երազանքը, ասում էր, ես երազում եմ, որ Խորհրդային Միությունը լինի Միացյալ Նահանգների պես, բոլոր հանրապետությունները եւ մեծ շրջանները, այդ օբլաստները, այսպես կոչված, ունենան այնքան իրավունքներ, ինչքան նահանգներում ամեն մի նահանգ իրավունք ունի, լինի դեմոկրատական պետություն, այսինքն ինքը երազում էր մի բանի համար, մասին, որը որ այդ կամ էլ իրականանալի չէր, բայց իր երազանքը Խորհրդային Միություն փլուզելը չէր, չնայած իր պատճառով Խորհրդային Միությունը բայց ես ձեզ միատ զարմանալի բան ասեմ, որ Ամերիկան էլ չէր ուզում այդ փլուզումը։ Նայեք, ես վարչապետ էի Մոսկվայում դեսպանի մոտ, Ամերիկայի դեսպանը Մոսկվայում ճաշի հրավիրեց, փաստորեն բացի ինձանից բաններ են, պապովներ, քաղաքապետներ Մոսկվայի, բանը են, Պիտերբուրգի Սապչակներ, Գամսախուրջյաններ Վրաստանից, Սիգուաններ, վարչապետներ Վրաստանի, Ուզբեկստանիներ ու Կիրիլից առաջ որ պատրիարխ էր Ալեքսի, Ալեքսիներ, ճաշկերույթեր եկել էր բանը, այդ պետքարտուղարը, ոնց էր ազգանունը, պիտի հիշեմ այդ ժամանակվա, Բեկերներ,
Բեկերն էր եկել ու Բեկերը մեր հետ զրուցում էր, թե ինչ է կատարում խորհրդանության հետ կողնալիքը օգնականներ, որոնք գրում էին, բան էին անում։ Ինք ասեց, նայեք, ասեց, մենք ուզում ենք, որ Սովետական Միությունը թուլանա։ Մենք ուզում ենք Սովետական Միությունը դառնա դեմոկրատական պետություն։ Բայց մենք վախենում ենք Սովետական Միության փլուզումից, որտեղ միջուկային զենքը տարածվելու է տարբեր հանրապետությունների մեջ, կարող է սկսվի միջուկային պատերազմ, ու դա անկեղծ էր ասում։ Ես իրան ասեցի, որ դուք արդեն չեք կարա պրոցեսը կանգնացնեք։ Եթե դուք փորձեք կանգնացնել պրոցեսը, կարող է պայթյունով Սովետը քանդվի։ Դուք ընդհակառակը պետք է աշխատեք, որ հավասարաչափ ինչ որ պրոցես գնա, դանդաղ պրոցես գնա։ Դա ես վարչապետ էի 90-91 թվին, որ 91-ի ձմեռն էր, 91 թվի սկիզբն էր։ Այսինքն, ուզում եմ ասեմ, որ ոչ Գարբաչովն էր ուզում Սովետական Միությունը քանդեր նենց ոնց որ քանդվեց, ոչ էլ Բեկերն էր ուզում, այսինքն ոչ էլ Ամերիկան էր ուզում, բայց պրոցեսը արդեն դրված էր, պրոցեսը արդեն գնում էր, ու այդ պրոցեսը, լավ, հիմա չխորանամ այդ պրոցեսի մասին, բայց ինչի վրա մենք շեղվեցինք, որ ես գնացել այդ ուղությամբ։ Հա, Գարբաչովը, որ ասեցիր, ուզում էր, չէ, Գարբաչովի քայլերը բերեցին դրան, բայց Ելցինը, Գարբաչովը էլի ինչ որ երազանք ուներ, ինչ որ բան իրականացնել։ Ելցինը բացի անձնական իշխանությունից ուրիշ երազանք չուներ։ Լավ, պարոն Մանուկյան, սենց մի կարծիք է, երբեմն տարբեր մարդկանց կողմից հնչում, որ Հայաց համազգային շարժումը ինչ որ փուլում վերածվեց կուսակցության, նույն անունով Հայաց համազգային շարժում, կուսակցություն, և իրենք հիմնավորում են, որ շարժումը ճիշտ չէր, որ կուսակցություն դառնար, այլ շարժումից կարող էին ծնվել տարբեր գաղափարներ ունեցող կուսակցություններ, և դա ինչ որ առումով նպաստեց, որ պառակտման գնա շարժման տարբեր թևերը, դրա մասին ինչ կասեք։ Շարժումը ինքը գաղափարական տեսակետից իրենց այդ կամ միասնական չէր։ Շարժումը սկզբում առաջացավ Ղարաբաղի հարցը լուծելու համար։ Մի պա, ես չեմ հիշում Սովետական Միության որ քաղաքում տեղի ունեցավ ինչ-որ դեմոկրատական մտածող, ինչ-որ երիտասարդների կազմակերպությունների ժողով, Աշոտ Մանուչարյանն ու Ալեքսան Նեին Հակոբյան ու Դավիթ Վարդանյան կարծեմ երեքով գնացել էին այդտեղ, որ վերադարձան, ասեցին, գիտես, ասեն Ղարաբաղը իրանք դնում են այսպիսի հարցեր։ Ես ասեցի, որ մենք էլ պետք է այդ հարցերը դնենք, որտեղ շարժումը միայն Ղարաբաղի վրա պիտի չկանգնի, այլ պետք է իր մեջ պարունակի դեմոկրատական եւ ազգային ձգտումներ։ Ղարաբաղ Կոմիտեի երկու անդամ, անունները չտամ, կտրականապես դեմ էին, ասել էին, մենք դուրս կգանք, մենք մտել ենք միայն Ղարաբաղի համար, եթե Ղարաբաղը չլինի, մենք ընդհանրապես չենք մասնակցի, բայց շատ շուտ համոզվեցին, ասի, ես կգրեմ գաղափարական սկզբունքները, ոչ մեկին չեմ վստահում, ես կգրեմ, գրեցի գաղափարական սկզբունքները, այդ գաղափարական սկզբունքների մեջ կար և դեմոկրատիայի, լիբերալիզմի և ազգայինի հարցեր և Ղարաբաղի հարցեր, հարցի բանը, որ շարժումը վերածվեց, ու փաստորեն մենք դարձրեցինք այդ շարժումը գաղափարները, գաղափարական շարժում։ Ես ասեմ, որ գաղափարների մեջ կար նույնիսկ սենց, ես այդ գաղափարների մեջ վերցրել էի բացի ազգայիններից, նաև մեջ օրինակ մցրել էի Միացյալ Նահանգների անկախության հռչակագրից այն հատվածը, որ եթե պետությունը չի բավարարում իր ժողովրդի այսինչ կարիքներին, ապա ժողովրդի իրավունք ունի ապստամբության միջոցով փոխել իշխանությունը, այսինքն նույնիսկ այնց հատվածներ վերծված էր, նույնիսկ վերծված էր Ամերիկայի հռչակագրից։ Մեր այն ժամանակ մեր տանն էին հավաքում Ղարաբաղ կոմիտեով հիմնականում, բոլոր շրջաններում Ղարաբաղ կոմիտեներ էին ստեղծված, հրավիրում էինք մեր տուն, նստած, ես իրանց ոնց որ բան լինի, ուսուցիչի պես, այդ ամեն ինչը բացադրվում էր, որպեսզի միասնական լինի այդ ամբողջ շարժումը։ Երբ որ մոտեցավ 90 թվի ընտրությունները, հարց առաջացավ, որ շարժումով ընտրությունների գնալ հնարավոր չի, պետք է ձևակերպել, հա,
պետք է ձևակերպել քաղաքանոսա գրանցվել, այսինքն պետք է բավարարել այդ պայմաններին, գրանցվեցինք ուղղակի որպեսի շարժմանին մասնակցենք, բայց շատ շուտ սկսեց տրոհվել ու տրոհման մեջ դեր էին խաղում եւ գաղափարական հարցեր եւ նաեւ այն, որ մենք եկանք իշխանության, իշխանությունը ամենատրոհող բանն է։ Ես շատ ուժեղ գործում եմ դա, որովհետև լավ, չխորանամ բաների մեջ, բայց ու փաստորեն եղավ, փաստորեն ՀՀՇ-ից, որ ինչ որ իմաստով իմ բանը լիներ, ոնց որ ստեղծման մեջ շատ մեն դրա կատարել, մենք անջատվեցինք, աժումը ստեղծեցինք։ Հետո Ալբերտ Բաղդասարյանը բան դուրս եկան, ուրիշ կուսակցություն ստեղծեցին, այսինքն մի քանի կուսակցություն այնուամենայնիվ շարժումից դուրս եկան եւ ձևավորվեցին։ Շատ լավ։ Այսինքն միտումնավոր ինչ որ մի բան չկար, բնական պրոցեսը բերեց շարժումը վերածվեց կուսակցության, կուսակցությունից անջատվեցին ուրիշ կուսակցություններ, դա բնական էր եւ գաղափարների տեսակետից եւ իշխանության որ գալիս է լրիվ ուրիշ խնդիրներ են առաջանում։ Լավ, դուք խոսեցիք արևմտյան մոդելի տնտեսություն կառուցելու մասին, ինչու դա չստացվեց, եկավ սեփականաշնորհման գործընթացը, շատ վայրի ձևով տեղի ունեցավ սեփականաշնորհումը եւ տնտեսության ազատականացումն էլ այն ընթացքով չգնաց, ինչ որ պատկերացվում էր, եւ որտեղ էր այն խրթին մասը, որ չկարողացավ այդ տնտեսությունը կանգնել, հատկապես որ ասեք ինչ հզոր պոտենցիալ ներուժ ունեցող տնտեսություն է ժառանգվել սովետականությունից։ Առաջինը, մենք որ եկանք իշխանության, ես շատ արագ դրել էի հողի սեփականաշնորհման հարցը, որտեղ այդտեղ տեսնում էին նաև քաղաքական հարց, որ մեր ժողովուրդը դառնա հողի տերը եւ պաշտպանի այդ հողը, այսինքն ինքը զգա, որ այս հողը իրանն է, իր սեփականությունն է։ Հողի սեփականաշնորհման համար բանը գերագույն խորհուրդը ընդունեց որոշում, բավականին լուրջ փաստաթուղթ ընդունեց, թե ոնց է դա պետք կատարել, կազմակերպվեց պետական հանձնաժողովի նախագահ ես էի հողի սեփականաշնորհման, իմ տեղակալը Հրանտ Բագրատյանն էր, բայց պրակտիկորեն ես դրանով համարյա չէի զբաղվում, Հրանտ Բագրատյանն էր զբաղվում, ինքը լավ կազմակերպիչ էր, այդ գործերով զբաղվում էր, թերություններ շատ եղան, բայց հիմնական հարցը լուծվեց ինչ-որ իմաստով։ Ինչ վերաբերում է արդյունաբերության սեփականաշնորհմանը, այդտեղ կար պրոբլեմ։ Նախ եւ առաջ նայեք, Յավլինսկին ներկայացրեց, ես ասեմ, որ այդ պրոբլեմի լուծումը ոչ մեկը չէր իմանում ոնց անել։ Ամբողջ խորհրդային միությունում անհասկանալի էր պետական սեփականությունը ոնց դարձնես մասնավոր, երբ որ ժողովուրդն էլ աղքատ է։ Այդ ոնց ես դա անելու։ Յավլինսկին ներկայացրեց 500 օրվա ծրագիր, որը մենք Գարբաչովը հավաքում էր, քննարկում էինք։ Հետո Հարվարդի համալսարանից մի խումբ մասնագետներ կազմեցին մի հատ ծրագիր, դա էլ ներկայացրեցին քննարկման։ Ասում եմ, այն օրը կինս գտա, որ մեն Գարբաչովի կողմից ուղարկած նամակը, վրան գրված է հուշ գաղտնի, չի կարելի կոպի անել եւ երեկորից հետո վերադարձնել։ Պարզա ես հենց ստացել եմ որպես վարչապետ, համ կոպիա են կարել, բաժանել եմ կառավարության անդամին, դերին քննարկել ենք, իրանել չեն վերադարձրել, տանը կցա, տանը միտեղ կցած է, կինս տունը որ հավաքում էր գտա։ Այսինքն ոչ մի ծրագիր, որ ես կարդում եմ, իմ սրտովը չէր, այսինքն դրանք ճիշտ չէին։ Մեծ աշխուժություն առաջացավ, որ վաուչերներով է պետք սեփականաշնորհել, ես դրանք կտրականապես դեմ էի այդ վաուչերների սեփականաշնորհմանը։ Ես մտա գերագույն խորհուրդ որպես վարչապետ, ասեցի՝ թույլ տվեք, որ կառավարությունը 40 օբյեկտ սեփականաշնորհի իր ուզած ձևերով տարբեր փորձ կատարենք, տեսնենք որ ձևն ավելի լավ աշխատում։ Իմ օրոք այդ 40-ից 5-ը կարծեմ սեփականաշնորհեցինք, ասենք մեկը աճուրտի հանեցինք, մեկը չեմ իմանում ինչ, բայց խանութ բան է, ձևի բան էր, գործարաններ չէին։ Ինձանից հետո նոր սկսվեց այդ սեփականաշնորհումը, այդ բանը։
Ես այն ժամանակ Հրանտ Բագրատյանին ասում էի, որտեղ ինքը տեղակալն էր, Վարշապետի տեղակալ էր, ես իրան ասում էի, իմ պատկերացումը սենց է, որ պետք է բաժանել բոլոր արդյունաբերական օբյեկտները երեք մասի. Կան օբյեկտներ, վեցերոկա Վարսավիրանոցա խանութը, արդեն սովետի ժամանակ հայտնի էր, որ սա Աբոյի ռեստորանն է, սա բան են, Պեկինի, հա, ասում էր, դա իրանց, կարևոր չի նույնիսկ ինչ գումարով սեփական աշնորենք, տանք թող աշխատացնեն. Երկրորդ տիպի ինչ որ ձևով, բանի բալանսային արժեքով կամ աճուրտով բանով իրանք կվերցնենք, աշխատացնեն։ Պետք չի դրանով հիմա մենք շատ զբաղվենք։ Երկրորդը խոշոր գործարաններ կային, որը հայտնի էր, որ աշխատացնել հնարավոր չի։ Բայց այդ գործարանների ցեխերը արդեն դարձրել էին կոոպերատիվներ։ Ես ասում եմ, այդ խոշոր գործարանը, որը մեկը չի աշխատում, այդ կոոպերատիվ մաշ բաժանենք այդ կոոպերատիվներին, ինչ որ գումարով ծախենք այդ կոոպերատիվներին։ Բայց ստրատեգիական գործարանները 20-ն են, 30-ն են, ինչն են, ստեղծենք մի հատ կոնգլոմերատ։ Եվ կառավարման ձևը, ես այդ ժամանակ գիշերներ նստած կարդում եմ, Սովնարխոս կար մի ժամանակ սովետական միության կառավարման ձև էր արդյունաբերության, ասում էի, այդ 30-40-50 գործարանները պահենք մեր ձեռը, ինչ որ Սովնարխոզի տիպի կառավարում ստեղծենք, հետո արդեն ամեն մեկը որպես ադամանդ պիտի առանձին-առանձին տեսնել ոնց սեփականաշնորել, որպեսզի նա աշխատի, որտեղ նպատակը աշխատացնելն էր։ Ամերիկային դիմ, ամերիկայից դիմեցի, եկել էին, ես իրանց չհանդիպեցի, Հրանտ բանը մյուսները հանդիպեցին, արդյունաբերողներ, ես մտածում էի, կարան ներդրումներ անեն, որ մեր ռազմական այդ գործարանները սկսեն խաղաղ բաներ պատրաստել։ Իրանք ասեցին, այդ ոնց էր կոչվում, դա ինչ-որ հատուկ անուն կար, գործարանները, որ մոդիկա, ինչ-որ հատուկ անուն կար այն ժամանակ։ Չէ, լավ, կարևոր չէ տանունը, հասկացակ ինչի մասին է խոսքը, հա, տանկի փոխարենք կասրոլ է սարկում, ասենք թե, հա, կամ տրակտոր, հա, իրանք եկան նայեցին, ասին, իրանք ասեցին, որ շահագրգռված չեն, որտև ամբողջ արևելյան Եվրոպայում սկսվել է այդ նույն պրոցեսը, շատ ավելի խոշոր ու հետարքիր գործարաններ կան իրանց համար, Մեքսիկան սկսել էր լայնածավալ սեփականաշնորում, և իրանց բոլոր կապիտալները իրանք այնտեղ էին ներում, այսինքն սեփականաշնորհման համար ես կուզենայի, որ դրսի կապիտալներ մտներ, օգտագործեինք էլի իրանց հնարավորությունները, իրանք չուզեցան մտնել։ Հետո Ամերիկան մի քիչ ուրիշ ձև էր մտածում։ Դուք հիշում եք, Չուբայսը մի անգամ հարցազրույցի ժամանակ ասեց, որ մեր նպատակը չէր այնպես սեփականաշնորհում կատարել, որ այդ գործարանները աշխատեին։ Մեր նպատակը, մենք ուզում էինք այնպես արագ սեփականաշնորեն գործարանները, որպիսի կոմունիստները չվերադառնան։ Այսինքն այս սեփականությունը իրան ձեռից վերցնենք, որ անդարձելի լինեի բանը։ Իմիջիալոց դրա մասին ես մեծ վեճ եմ ունեցել նաև բանում, այդ Ամստերդամում 91 թվին Ամստերդամը կազմակերպել էր գլոբալ պանել էր կոչվում, տարբեր երկրների ղեկավարներ էին հրավիրել, Թուրքիայից Օզալներ, Բուլղարիայի նախագաներ, Հայաստանից ես էի, Ելցինը պիտի գար Ստարավոյտովայիններ ուղարկել, որին հետո բան սպանեցին, Ստարավոյտովաներ մասնակցում այդտեղ, Deutschen Bank-ի ղեկավարներ մասնակցում, այսինքն հետարքիր մարդիկ էին մասնակցում, որոնց թվում նաև Քիսինջերը։ Եվ ես Ստարավոյտովան ու Քիսինջերը երկու օր իրար հետ նստած սեղանի շուրջը վիճել ենք, ինքը ինձ ասում էր, որ դու կոմունիստներին լավ չես ճանաչում, ասում ես, իրանք վերադառնալու են, սեփականաշնորհումը պետք է այնպես անեք, որպեսզի իրանք հանգարտ չկարողանան վերադառնալ, ես ասում եմ, լսի, իրանք չեն վերադառնա, արդեն կոմունիստական գաղափարախոսությունը դարել է փող, կարող է 50 տարուց հետո ճոճանակը հետ գա, բայց հիմա չի վերադառնալու։ Քիսինջերը ինձ թվում է, այդ Չուբայսին բանն էլ էր համոզել, որ արագ արագ սենց սեփականաշնորեք, որպեսզի բան լինի, մենակ թե կոմունիստները գնան ստեղից, այսինքն տարբեր հոսանքներ կային։ Վերջովերջով ամբողջ հետ խորհրդային միությունում ինչ կատարվեց, պաստորեն ձևավորվեցին դեմոկրատական կամ ոչ դեմոկրատական կառավարություններ, որոնք պետք է տասնյակ միլիարդավոր ունեցվածքը տային մասնավորին ըստ որում ազնիվ ձևով։ Ոչ մի տեղ դա չստացվեց, ոչ մի տեղ դա չստացվեց։
Ես ասեմ, ես վարչապետ էի, իմ մոտ գալիս էին, շարժման տղեկը խմբով գալիս էին։ Ասում են, Վազգեն, նայ, դու մի պետություն ես հիմա սարքում, որտեղ լինելու են հարուստներ, բայց մենք մնալու ենք աղքատ։ Այն մարդ ասում է, ես այն ժամանակ մի քիչ բան էի, այնպես լավատես էի, ասում է, այդ ամեն ինչը կզբաղացնի 3 տարի, 3 տարուց հետո դուրս կգանք իշխանությունից, փորձ ունենք, կապեր ունենք, ամեն ինչ ունենք, կսկսենք բիզնեսով զբաղվենք, բայց 3 տարի դիմացեք։ Ոչ մի պոստսովետական տարածքում ոչ մեկը չդիմացավ, մի մասը դուրս եկավ, կողք կանգնեց, որ չուզենալով մասնակցել այդ բանին, մի մասն էլ, որը մնաց, այդ պրոցեսին մասնակցեց, բայց ես ուզում եմ ասեմ, որ ես մեղադրելով իրանց, բայց այնուամենայնիվ նաև արդարացնելով ինչ-որ իմաստով, որտեղ դժվար է պատկերացնել, քանդվում է մի հատ սովետական միություն, որտեղ տրիլիոնավոր դոլարների ապրանք կա, այդ ապրանքը դու պիտի տաս մասնավորին, ու դու ես տվողը, դու կառավարություն ես, ու դու դրանից չօգտվես, երևի դա անհնարին խնդիր էր, բայց անցանք դրանով էլ։ Նայեք այդ ժամանակ միաժամանակ քանի հեղափոխություն եղավ, անկախությունը ինքնին համարվում է հեղափոխություն, չէ՞, աշխարհում որ մի պետություն հեղափոխությունով ստանում անկախություն, մեն այդ հեղափոխություն, երկրորդ հեղափոխությունը, երբ որ համակարգը կառավարման փոխվում է, փաստորեն դեմոկրատական համակարգը մտավ, երրորդը դա արդեն աննախադեպ բաներ համաշխարհային պատմությունում, տենց բան չեր եղել, ես խնդրում եմ այդ բաներ վրա ուշադրություն դարձեք, միայն մի մեղադրեք, այս սա կաշառակեր էր, սա բան էր, պատկերացրեք, որ լուծվում էր անլուծելի, միջև էլ չլուծվող խնդիր, տրիլիոնավոր դոլարների, խոսում եմ ամբողջությունության մասին, տրիլիոնավոր դոլարների ապրանքը պետք էր բաժանել տարբեր մարդկանց ինչ-որ սկզբունքով և չօգտվել դրանից, երևի մարդ էակը դրան ընդունակ չի։ Լավ, դուք այդ խոսքի մեջ խոսեցիք, որ 3 տարի հետո իշխանություն կփոխվի և կգնանք բիզնեսով կզբաղվենք։ Որտե՞ղ կփոխվի, դուրս կգանք։ Հա, այդ ինձ թվում էր ամեն ինչը շատ արագ է լուծվելու։ Այդ իշխանություն փոխվելու պրոցեսը եկավ ասում 96 թվական և խնդրեի 96 թվականի ընտրությունների և պրոցեսների մասին ինչ անդրադառնանք, հասկանանք այդտեղ ինչ կատարվեց։ Անկեղծ ասած, այնքան էլ չէի ուզենա, որտեվ 95-ը թվին արդեն կեղծիքներ եղան, 95 թվին ես պաստորեն նոր էի դուրս եկել պաշտպանության նախարարից, մաժորիտար բանի դպրոցի մոտ էի, Օրբելի վրա իմ թեկնածությունը դրել էր, ես իմ մասին ասեմ մենակ, այդ տեղի թաղի տղեկը կնոջս միջոցով եկան ինձ ասեցին, որ մեզ կարգադրել են տուփը թվացնենք, արի տեր կանգնի, ես գնացել եմ այդտեղ, կռիվ է եղել, ոստիկանություն է եղել, կրակոցներ են եղել, պաշտպանվել է այդ տուփ, այսինքն նույնիսկ 95 թվին արդեն այդ բաները կային, 96 թվին ավելի բացայտ էր, որտեղ 95 թվին տոկոսները փոխվեցին, ինչ այս կուսակցությունը մի քիչ ավել էր ստանալու, մյուս կուսակցությունը քիչ էր ստանալու, այդ կամ երևացող չէր, 96 թվին երևացող էր, որ կամ սայա լինում նախագահ կամ նայա լինում, էլի արդեն շատ պարզ էր այդ երևում, ես ԱԺՄ-ում առաջարկեցի, որ մենք վերաբերվենք մեր պետությանը որպես 100%-անոց դեմոկրատական պետություն և կառուցենք մեր պայքարը զուտ դեմոկրատական սկզբունքների վրա, վարչության անդամները ասում են, իսկ եթե դրանից հետո իշխանություն չտան, ի՞նչ ենք անելու, ասում են, կհասնենք դրան, կմտածենք, այսինքն նախապես պլան չկազմենք, ու եկանք հասանք դրան, մենք իսկապես դեմոկրատական ձևով կարողացանք հաղթել, սկսվեց այդ պայքարը, ես որ այստեղ երկու ճանապարհ կար, ոմանք առաջարկում էին, ոնց որ Ղարաբաղյան շարժումը ստեղծվի համաժողովրդական շարժում, գնան, գան, ինչ-որ փոփոխություն լինի, ես երկու պատճառով դա չէի ուզում, որովհետև նախ և առաջ մտածում էի, որ այդ ժամանակվա ժողովուրդը արդեն 88 թվի ժողովուրդը չի և 4-5 օրից հետո կձանձրանա, այդ կուտակումը չլինի։ Եվ երկրորդը, ես այդ շարժումները ես չէի ուզում, որ այդ պաշտպանության նախարարից դուրս եկել, ես չէի ուզենա, որ այդ շարժումները ազդեն, որտեվ Ադրբեջանը կարար օգտվեր դրանից և ռազմաճակատում ինչ-որ բան, դա համար ասեցի մի օրում, կամ եսքում, կամ ենքում, այդ մի օրը եղավ սեպտեմբերի 26-ին, չապարները ջարդվեցին, մտանք, դուրս եկանք ու դրանով վերջացավ, որովհետև այդտեղ մի հնարավորություն կար, ասում էին գնանք նախագահականը վերցնենք, ես շատ լավ գիտեի ինչ ջոկատներ են պաշտպանում բանը, դա նշանակում էր մարդկանց տանել զուտ արյունահեղության,
եւ խնդիրը չեր լուծվելու, եթե լուծվել էլ ես չէի ուզենա, որ իշխանության խնդիրը այդտեն նայել հատկապես որ իմ անվան հետ էլ կապված էր, արյան միջոցով իշխանության հարց լուծվի Հայաստանում, ես ընդհանրապես կողում չեմ արյան միջոցով խնդիր լուծել արյունը պիտապվի սահմաններում։ Շատ լավ, մի քիչ փիլիսոփայական հարց տամ, այդ կա ինքնություն, ազգային ինքնություն, շատերս հասկանում ենք ինքնություն ասելով մշակութային ինքնությունը, մեր կենցաղ ավանդույթները եւ այլն, բայց ուզում խոսենք քաղաքական ինքնության մասին, այդ ունենք հայ քաղաքական ինքնություն, հայ մարդու քաղաքական ինքնություն, ինչպես է դա պատկերացնում եւ ինչպիսին է այսօր հայ քաղաքացի, քաղաքացու քաղաքական ինքնությունը եւ ինչպիսին ցանկալի որ լիներ։ Ես լավ չեմ հասկանում քաղաքական ինքնությունը։ Ասենք ունենք ակադեմիա, բարգավաճ Հա, չէ, որտեւ չեմ հասկանում, քաղաքական ինքնությունը ո՞րն է, բայց մի բան կարող եմ ասել, որ Հայաստանի երկար տարիներ իշխանություն չունենալը, հարյուրամյակներում իշխանություն չունենալը, այնուամենայնիվ նշանակություն ունի։ Որտեւ գիտեք ինչ, օրինակ վերցրեք եվրոպական երկիրները, չէ՞, այնտեղ ընտանիքներ կան, որոնք արդեն հարյուրավոր տարիների ընթացքում այս կամ այն ձևի կապված են։ Սամսոն, կա, դուք Սամսոնը ինչ եք ճանաչում, Սամսոնը բանը Թուրքիայում 30 տարի ինքը դասավանդում էր Գենշտաբում իրենց Թուրքիայի, ինքը հայ մարդ է եւ իր միջոցով հետ հարաբերություններ ունեմ, ինքը հիմա Ֆրանսիայում ապրում, շատ բան պատմել, օրինակ Թուրքիայի մասին ասում է, ոնց է որ այդ ձևի էլիտան, ինչ էլիտա գոյություն ունի, ասում է, գիտես ինչ ասում է, օրինակ Թուրքիայում ասում է որ այդ արդեն էլիտա կա, մեծահարուստ մարդիկ կան, ազդեցիկ մարդիկ կան, ասում են իրանք շատ երեխա են ունենում, ասում են մի երեխային անպայման ուղարկում են բանակ, մի երեխային ուղարկում են բիզնես, մյուս երեխային ուղարկում են քաղաքականության մեջ, ու ասում են ամբողջը ցանցի պես բանա կառուցված ունի վերևը այդ բանի, այնտեղ Նիկոլ հայտնվել չի կարա, այսինքն փակ ինչ որ համակարգա, բոլորը բոլորին բարեկամ, բոլորը բանանելով, այսինքն այդ էլիտար բանը մեր մոտ չեր էլ կարա ձևավորվեր, իսկ էլիտը չենք ձևավորել, ուր մնաց դրանց երեխաների բանը։ Եվրոպայում էլ բազմաթիվ տենց կապերով բաներ, այսինքն կայունություն, կայունության էլեմենտը ժողովրդավարությունը նա չի, որ եկան մարդիկ քվեարկեցին, մեկ էլ էս Պողոս եկավ, հետո Պետրոս եղավ, բացի դրանից պետությունը ունենա, պետք է ունենա մի հատ ինչ-որ կենտ, մի հատ ինչ-որ հիմք, որ ինչը կարելի է անել, ինչը չի կարելի անել, դա բազմաթիվ մարդիկ են, բազմաթիվ ընտանիքներ են բանեն, Հայաստանում այդ բանը չկա, Հայաստանում այդ կայունությունը չկա, ու մեկ է պատական քամու շարժումով կարող է մեկը հայտնվի ջրի երես։ Այդ մոդելն է իրանք։ Իրանք օրինակ երկրի ղեկավարի քնոջը կարող ասեն անբարոյական ինչ-որ բնութար ռեստորան կամ բան, բայց իրանք հարցը ցանկությամբ հավելյալի ձեն չի հանում։ Այսինքն մեր մոտ ամեն ինչ երկրի կա, պարոն Մարտ։ Գիտեք ինչ, այնուամենայնիվ ինձ հա։ Այսինքն ոչ կարող չհասարակության մեջ չի դրս պարապետի կոչում ստանալ։ Գնաք հիվանդ հիվանդ հասարակության մեջ չի դրս պարապետ դառնալ մի մարդ, որը որ կյանքի միջտեղ ձերը չի գտնել, սահմանում չի ցանալ։ Գիտեք, ես կարծում եմ, որ այնուամենայնիվ Հայաստանում մի հատ ուրիշ մարմին էլ է պետք, բացի պարլամենտից բանից։ Նայեք, մենք իմ ընկերներով տասնյակ տարիներ խորհրդակցում ենք դրա մասին, ոնց անել, օրինակ ես եմ այդ վերնատուն կազմակերպություն ստեղծեցի, որը գոյություն կարճ տևեց դրա գոյությունը, բայց էլի ձգտումներ մի բան ստեղծել, որը ոչ թե քաղաքական իշխանության է ձգտում, այլ ապահովում է երկրի կայունությունը, ինչ որ հավասարակշռությունը, սենատի պես մի բան, ընդհանրապես ասած երկրորդ պալատը, սենատը լինում այն երկրներում, որոնց կառուցվածքը ունիտար չի, այլ ֆեդերալ, կոնֆեդերալ է լինում եւ փաստորեն մի մարմինը ներկայացական է ամբողջ ժողովրդի համար, մյուսը տարբեր շրջաններից, ասենք Գերմանիայում այդ հողերի բանը
որ ամեն մեկը բան անում։ Բայց օրինակ Իտալիայում իրանք սենատ են ստեղծել, չի ասի, որ Իտալիան շատ կայուն պետություն է, բայց այնտեղ հետարքիր է։ Օրինակ իշխանությունները իրանց իշխանության օրոք իրավունք ունեն միայն 4 մարդ մցնել սենատ։ Բոլոր նախկին վարչապետները եւ նախագաները ավտոմատ մտնում են սենատ, ՑՄԱ։ Իշխանության ժամանակ ինքը 4 հոգի կարա մցնի, բայց պիտի պատճառաբանի։ Դա կամ դա պիտի լինի ամենալավագույն նկարիչը։ Մտավորական կամ լավագույն բժիշկը, այսինքն ինքը պիտի հասարակության ապացուցի երկրի ղեկավարը, որ այս մարդը իր բան իմաստունի սենատում։ Միգուցե տենց մի բան, բայց Հայաստանում կայունության պակասը կա։ Ու պատահական ընտրություններով կարող է հայտնվի, նույնիսկ մաքուր ընտրություններով։ Ժողովուրդը գնա ընտրի մի հատ զիբիլի։ Այսինքն չափանիշներ չկան, էլի։ Լավ, կներեք։ Դալիճից հիմա կտամ դալիճից հարցեր, մի հատ էլ վերջի հարցը տամ։ Հայաստանի անկախությունից հետո արտաքին հարաբերություններ ոնց սկսեց կառուցվել տարբեր երկրների հետ, ինչի վրա կուզենաք շեշտ դնել այս առումով, ու հետո արդեն ձերքերով դալիճ։ Ես ասացի արդեն, որ շարժումը ինքը որ հարցերին էր պատասխան տալիս։ Ինչ հարաբերություններ ունել Ռուսաստանի հետ։ Ըստ որում Ռուսաստանը տարածաշրջանում ունի ազդեցություն, դու ուզես չուզես Ռուսաստանի հետ պիտի համագործակցես։ Հիմա դու դեմ ես Ռուսաստանին, Ռուսաստանը քեզ իրան լավ չպահեց, ասենք թե որպես դաշնակից, չնայած կես կարամ հարց տամ, իսկ Հայաստանը ճիշտ էր վարվում Ռուսաստանի հետ։ Երբ որ իրա քարտուղար բանին յուրային Խաչատուրը յուրային, որը որ հապկի քարտուղարներ ձերբակալում է, բանին չի ընդունում, մենք ասում ենք նա ինչ զիլ ենք մենք, կզծրեցինք Գարբաչովին, նա կզծրեցինք։ Դե հիմա գնացեք ասեք։ Այսինքն, բայց Ռուսաստանը ունի իր քաղաքականությունը, որ պարտադիչի մեր այդ համընկնի, մենք հիմա դժգոհություն ունենք Ռուսաստանից, բայց դա չի նշանակում, որ Ռուսաստանը մեր թշնամին է։ Պետք է Ռուսաստանի հետ աշխատել։ Քաղաքականությունն այն է, որ դու բոլորի հետ պետք է կարողանաս աշխատել։ Քաղաքականությունը հեշտ խնդիր չի։ Տարբեր երկրներ ունեն տարբեր, ընդհանրապես քաղաքականությունը դա գիշատիչների պայքար է, որտեղ որպես օրյորդ չես կարա մասնակցես։ Հիմա Հայաստանը փորձում է որպես օրյորդ մասնակցի գիշատիչների պայքարին։ Գիշատիչներն ու իրար ուտում են։ Նույնն է Ռուսաստանն, նույնն է Ամերիկան, նույնն է Ֆրանսիան, նույնն է ոչ մեկը քու գեղեցիկ աչքերի համար չի գա, քեզ չի օգնի կամ բան չի անի։ Բայց ես ասեցի, մեկ Ռուսաստաններ Թուրքիայի հետ մենք որոշել ենք հարաբերություն, Թուրքիային հավասարակշռող եւ մեր այդ շահերով շատ համընկնող Իրան, որի բերանը մատ չդնես։ Այսինքն ինքն էլ իր շահերը ունի միջև վերջ փաղ։ Ես ասեցի Արևմուտքը, ին վարչապետության վերջի ամիսներին ես զգում եի, որ մեզ համար շատ մեծ նշանակություն ունի նաև արաբական աշխարհը։ Ես 4 երկրի ղեկավարների նամակ ուղարկեցի, որ ուզում եմ հանդիպեմ տնտեսական հարաբերությունները քննարկելու համար, չհասցրեցի։ Դուրս եկա, այլ չհասցրեցի, բայց ես կարծում եմ, որ պետք է նաև արաբական աշխարհի հետ այդ հարաբերությունները ունենալ։ Օսկանյան Վարդանը մտցրեց, կարծեմ Օսկանյան Վարդանն էր մտցրեց այդ հավասարակշռությունը Արևմուտքի ու ոնց էր կոչվում այդ քաղաքականություն, հա՞, հա, կոմպլիմենտար քաղաքականության բանը, եւ Հայաստանը բավականին, ես կարծում եմ, բավականին լավ հարաբերություններ ուներ բազմաթիվ երկրների հետ, ու մեզ հաջողվում էր լինել եւ Ռուսաստանի հետ, եւ Արևմուտքի հետ, ու ամեն ինչը սկսեց փչանալ Ուկրաինայի, մենք էլ չես մտանք հապ չէ, այդ եվրոասիական միություն, եւ միամնույն ժամանակ արձանագրություն ստորագրեցինք Եվրոմիության հետ, համաձայնագիր, թվում էր, որ մեկը մյուսին չի խանդում, կարելի է երկու կողմում էլ լինել, բայց այդ ժամանակ, քանի որ Ուկրաինայի հարցնել էր տենց դրված, կարծեմ Էստոնիայի արտաքին գործերի նախարարից սկսվեց, թե վարչապետից, որ հարցը դրեց, որ կամ ես կոմպիտի լինես, կամ են կոմպիտի լինես, ու կամաց-կամաց սենց եղավ, սա չեր ուզում դու այնտեղ լինես, նա չեր ուզում դու այնտեղ լինես,
ու բավականին պրոբլեմներ սկսեցին առաջանալ։ Մինչև այդ հեշտ էր կոմպլեմենտար քաղաքականությունն անել, բայց երբ որ Արևմուտքը եւ Ռուսաստանը սկսեցին իրար հետ կռվել, այդ քաղաքականություն վարելը արդեն դժվար էր ու ամեն մեկը ասում էր՝ դու պիտի իմ կողմը լինես։ Բայց համենայն դեպս մենք այն պետությունը չենք, որ հիմա ստեղ պիտի Արևմուտքի համար հարց լուծենք Ռուսաստանին դուրս քշելու։ Դրանից ավելի մեծ իդիոտիզմ։ Դու այս տարածքում ես, դու այդ հսկապետության հետ դու կռվում ես, դուրս ես հանում, որ ինչ։ Ես ընդհանրապես չեմ հասկանում, երբ որ նայեք, ես մարդկանց հետ որ խոսում են, ոչ մեկը ինձ չի ասել, որ ես ատում եմ ադրբեջանցիներին, որտեղ մեր տղաներին խփել են, գլուխները կտրել են։ Բա կամ ասում են, ես ատում եմ Արևմուտքը, այնտեղ գեյեր, մեյեր եւ այլն։ Կամ ասում են, ես ատում եմ Ռուսաստանին։ Այսինքն այդ էմոցիոնալ մտեցումը, այդ հանրահավաքներից, առաջի հանրահավաքներից մեկում ես բեմից հայտարարեցի այն ժամանակ իսկապես ապշեշուցի չնցես։ Ես ասի, մենք չունենք մշտական բարեկամ, մենք չունենք մշտական ճշնամի, այլ ունենք մշտական ազգային շահեր։ Ու այդ ձևով էլ պետք է առաջնորդվել։ Ասացին, հա, Վազգենը ճիշտ ասի, ուրեմն մեր ոչ թե Ռուսաստանը մեր բարեկամն է, Թուրքիան մեր ճշտամին, այլ հակառակն է։ Այսինքն նշանակում է բացարձակապես չհասկանալ այդ բանաձևը։ Իմիջալոց այդ բանաձևը գիտեք որտեղից է առաջացել։ Չէ, դա համարվում է Անգլիայի կոնտինենտալ քաղաքականությունը։ Անգլիայի քաղաքականությունը սենց էր կոնտինենտում, Եվրոպայում։ Եթե մի պետություն ուժեղանում էր, ասենք Ֆրանսիան, ինքը մյուսների հետ միանում էր Ֆրանսիայի դեմ, Գերմանիան էր ուժեղանում, այսինքն ինքը պետք է թույլ չտար, որ մեկը ուժեղանա ու իր համար վտանգ ներկայացնի։ Դա համար հենց մեկը ուժեղանում էր, ինքը մյուսներին կազմակերպում էր դրա դեմ, ասում էր, մենք չունենք մշտական բարեկամ, մշտական ճշնամի։ Այլ իրա դա Անգլիայի կոչվում է կոնտինենտալ քաղաքականություն։ Լավ, դա լիճի լսենք, ձեր կար։ Ասես, այսօր որ պետք է լինի մեր ազգային նպատակները։ Հստակ է, մեր առաջ կդնենք, ու առաջ կա 10-20-30 տարին շարժվենք դրանով, այս ծանր իրավիճակում, ասպոր նշեցիք։ Գիտեք, ինձ թվում է խնդիր, այդ կարծեմ Շոպենհաուերի խոսքերն են, չէ, եթե խնդիրը չես կարողանում լուծել, ոչ թե փոխի խնդիրը, այլ փոխի մեթոդը խնդիրը լուծելու։ Մենք վերջ-վերջով ինչ էինք ուզում, Արցախ օրինակ, մենք պարտավոր ենք Արցախի բնակչության, հələ մի կողմ թողնենք անկախությունը Արցախի։ Չնայած մենք իհարկե երազում ենք, որ անկախը լինի մեզ միան։ Բայց տվյալ բանում, համաշխարհային պարադիգմայում, գոնե պիտի կարողանանք Արցախի ժողովուրդը հետ վերադառնալ այնտեղ։ Հայաստանը պիտի լինի իր զորքով, իր բանով պաշտպանված։ Ինչ միաության մեջ մտնենք, ես գտնում եմ հապկը մեզ համար պաշտպան չի, կյանքը ցույց տվեց։ ՆԱՏՕ-ն մեզ համար պաշտպան չի ու ՆԱՏՕ չենք էլ կարող մտնել։ ՆԱՏՕ-ի հայտարարել, որ մենք ՆԱՏՕ ենք մտնում, դա նշանակում է Հայաստանին դնել հարվածի տակ առանց ոչ մի օգուտ ստանալու։ Այսինքն ես հիմա չեմ տեսնում կոլեկտիվ անվտանգության մի խումբ, որի մեջ մտնելով մենք կարայինք ապահովենք մեր անկախությունը։ Ուրեմն հույսը պետք է դնենք մեր բանակի հզորացման վրա։ Երկրի ներսում պետք է մեր մոտ ստեղծվի ազգային մթնոլորտ։ Մեր մոտ ազգային մթնոլորտ չի։ Բաժակաճառերում բոլորը շատ լավ ազգային են։ Դուրս եկեք, մեր տնի դուրս եմ գալիս, հյուրանոցը գրած է միայն անգլերեն։ Դուք հայերեն տառ ես չեմ տեսնում, բոլոր խանութներում, բոլոր ռեստորաններում, բոլոր սրճարաններում գրված է հայերեն։ Ներքին այդ հայկական այդ բանը, հայկական դաստիարակություն, ես ամենամեծ նշանակությունը կտայ կրթությանը։ Եվ սարքել ժամանակակից մարդ, որ աշխարում մենք պետք է ժամանակի հետ միասին քայլենք, դեռ մի բան էլ առաջ։ Երկրորդը դպրոցը, երկրորդը ինչ որ պիտի տար, պետք է տա բնական գիտությունների այն բանը, որ մենք ժամանակակի տեխնոլոգիաներին տիրապետ ենք, պիտի տա մեզ պատմություն, այն որ մենք հպարտանանք, որ մենք հայ ենք, եւ այդ բանը կրթություն, բանակ, դրանք եմ պետությունն էլ քիչ թե շատ արդար պիտի լինի։ Նայեք, երբ որ անարդարություն է լինում կամ չափազանցացվում է անարդարությունը, վերում է պետության քանդմանը։
էլ չեմ ասում, որ զարգացմանն էլ է խանգարում։ Ես կարծում եմ, որ այդ նպատակներ են։ Հիմա դժվարանում եմ ես ավելի հեռավոր նպատակներ դնել։ Բայց դեռ հիմա պետք է դիմանալ։ Մենք հիմա ծանր վիճակի մեջ ենք։ Հիմա մեր բանակը ես չեմ իմանում ինչ վիճակում անկեղծ ասած։ Նայեք, հիմա ասում են, որ Հնդկաստանից եւ Ֆրանսիայից մենք զենք ենք առնում, չէ՞։ Դա ինձ բացարձակապես չի ոգևորում, որովհետեւ ես չեմ իմանում, ինչի չեմ իմանում։ Երբ որ դու բանակ ես կառուցում, բանակը դա զենքերը պիտի կազմեն համակարգ։ Այսինքն այս զենքը զենքի հետ աշխատի, պաշտպանողականն ու հարձակվողական իրար հետ կապված լինեն։ Եթե դու համակարգ չես սարքում, այլ միայն այլ խառը խշտիկ զենքեր ես առնում, ոչ մի օգուտ դրանից չկա։ Ես չեմ իմանում, իրանք ստեղծել են հիմա բանկա գաղտնի պլան համակարգ ստեղծելու եւ այդ համակարգի զենքերը իրանք համակարգով են զենք առնում, թե պատահական շուկայում հանդիպեցի թնդանոթ, թնդանոթ առա, այն շուկայում տանկ են ծախում, տանկ առա, դրանից ոչ մի օգուտ չկա։ Դու կարաս լիքը պայեստում զենք ունենաս ու բացարձակապես հնարավոր չլինի օգտագործել։ Իսկ Հայաստանը ես նորից կարծում եմ, հիմա մեզ համար ազգային նապակ, ասում մեր ժողովրդը կճված է, մեր ժողովրդը մտածում է, որ ինքը ոչ մի հարց չի լուծում, բոլոր հարցերը դրսից են լուծվում, որ այդ բացարձակապես համաձայն չեմ, ժողովրդը ինքը իրան էլ լավ չի ճանաչում, մարդկանց այդ բանից պետք է դուրս բերել, ոգևորել ազգայինով, բանակ կառուցել, նորմալ պետություն միացարկել, հետո կերևա։ Հիմա դժվար է, դժվարանում եմ վերջնական պատասխանեմ ձեր հարցին։ Կներեք մի հատ այս կոնձերկա, հետո դուք եք դերթով էլի։ Պարոն Մանուկյան, մի հատ ձեզ ընտան, մի քանի տենց աչքիս առաջ օրինակներ եղավ, երբ որ մարդիկ ինչ-որ մի բան էին ասում, երբ որ իրենք ասենք օպոզիցիայի բան, իշխանության կապ չեն ունեցել, էլի։ Հայտարարում են, սենց են կան, նենց են կան, բան, հետո բացի գրում են, հայտնում են իշխանությունում, մեկ էլ բրի տրամագծով ինչ-որ հակառակ վիճակն է, ու ասենք դու հասկանում ես, որ միգուցե ասենք ինչ-որ բան ինքը չէր հասկանում, հետո գնացել անդա նստել, ինչ-որ բան սկսել է հասկանալ, կամ էլ ինչ-որ այդ մասը, որ ասենք իր գրպանի մասին չեմ ուզում, հա, բայց ենթադրում եմ, որ ասենք երբ որ ու դու կունացել եք այդ փորձը, այսինքն միգուցե ասենք չեք իմացել, թե ոնց է այդ ամեն ինչը, հետո գնացել եք մի տեղ ու ասենք ձեր դիմաց հիմա դրած է այս երկիրը կառավարի, հա, այ դրա մասին եմ ուզում հարցնել, այսինքն երբ որ դուք ինքներդ գնացի կամ տես մարդիկ որ տեսել եք որ գնացին, ի՞նչ է տեղ ունենում այնտեղ, էլի, որտեղ ասենք ենթադրում եմ, որ ասենք դու մինչև այդ ինչ-որ բաներ չէր հասկանում, եկես սկսում ես ինչ-որ բաներ հասկանալ, էլի, ասենք ինչքան որ հնարավոր է, քնտրեի մի քիչ այդ չէ, այդ էլեմենտը միշտ կա նամանավան նորաստեղծ պետությունում, երբ որ գիտեք, այն պարլամենտական հանրապետություններ կան, մի անգամ պատվիրակությունով Ավստրալիայում էինք, կարծեմ, Ավստրալիայում ուրեմն պարլամենտի նիստին մասնակցում ենք, դեմ նստած էր իշխանության կուսակցությունը եւ ընդդիմության կուսակցությունը, ամբողջ խնդիրն էր Սալյարկայի գիդը բարձրացրել էր իշխանությունը, նրանք ասում էին, բա գյուղատնտեսությանը դա կխփի եւ այլն եւ այլն, սրանք ասում են, բայց հիշում եք, որ դուք իշխանության եք, դուք Սալյարկայի գինը բարձրացրեցիք գաննանը, այսինքն երբ որ փոխվում են կուսակցություններ, որտեղ մարդիկ գալիս են, գնում են, բայց իրանք արդեն փորձ ունեն, իրանք մոտ հարթ չի առաջանում, ինչն է հնարավոր, ինչը հնարավոր չի, այսինքն արդեն իրանք ծանոթ են կառավարման։ Մեր պայմաններում նորմալտը որ գալիս է իշխանության, բացարձակապես կարող է տեղյակ չլինի կառավարման խնդիրների հետ եւ առաջանա այն խնդիրը, որ դուք ասում եք։ Եվ կա երկրորդ կողմը այդ հարցի, որ մարդը սոցիոլոգիական հարցում անում, տեսնում է ժողովրդի մեծ մասը ինչ է ուզում, ինքը դա ասում է, որ խոստանում է, իսկ զբան է իմանալով, որ չի անի։ Առաջի դեպքում ինքը չի իմանում, որ չի կարա անի։ Երկրորդ դեպքում ինքը իմանալով է անում։ Մենք հիմա մտել ենք երկրորդ փուլի մեջ։ Արդեն այս փուլի մեջ ենք, որ հիմա ցանկացած եկող իշխանությունը սոցիոլոգիական հարցումով որոշում է ինչ։ Դրա համար տարիներ առաջ մի քանի կուսակցությունով մենք էլ ենք մասնակցում, փորձեր կատարվում սահմանադրության մեջ փոփոխություն մտցնել, այսինքն եթե ես նախագահ եմ ընտրվել եւ խոստացել եմ ինչ-որ մի բաներ, մի տարուց հետո կամ երկու տարուց հետո հաշվետվություն եմ տալիս, թե ինչն է կատարվել, ինչը չի կատարվել, եւ հանրակրվեյա լինում ժողովրդը բան անում, տեխնատությունը նորից վերահաստատում է, թե ոչ, այսինքն ռեֆերենդում է լինում, միգուցե տենց ճանապարհով կարելի անել, ես չեմ իմանում։ Լավ,
Գիտեք, օրինակ, այդ օպերայի մեջ մի հատ ուրիշ բան էլ կա։ Օրինակ, կոռուպցիան։ Լատինական Ամերիկայում այդ կոռուպցիան որ մեծ էր, ասացին, որ ասացին, նայեք, մեկին ընտրում ենք նախագահ, ինքը այդ առաջի ժամկետում ամեն ինչ անում է, որ իշխանությունը ձեռը այնպես պահի, որ երկրորդ ժամկետում էլ լինի։ Որոշեցին, որ նախագահ մի ժամկետ պետք է լինի մենակ Էկվադորում, որոշեցին, որ մի սրոկ պիտի ունենա, այդ սրոկում ինքը երկու սրոկի չափ կերավ։ Այսինքն տենց մեխանիկական լուծումը բան չարեց էլի, խնդիր չլուծեց։ Ես իմ ասկսել եմ պատմությանը բացարձակապես չհավատալ, որտև իմ աչքի առաջ անցել է 30-40 տարվա պատմություն, ես մարդկանց ընկալում է այդ պատմության, բացարձակապես չի համընկնում, ես երևի այն եզակի մարդկանցից եմ, որ այդ պատմության բոլոր էջերում ինչ-որ մի տեղ տեսել եմ, մասնակցել եմ, բան եմ արել։ Լրիվ կեղծ է ներկայացվում ժողովրդին այդ ամբողջ պատմությունը, և եթե դու չես իմանում անցյալը, դու չունես ապագա։ Այտենց կարծեմ բանի խոսքերն են, օրելի, եթե դու չես իմանում անցյալը, դու չունես ապագա։ Այդ տեսակետ հետ համաձայն եմ։ Լրիվ միֆերի վրա է, ըստ որում ձեզ որ ասեցի պատմությունին չեմ հավատում, չեմ համ կարտա, Ֆեխտվանգեր գիտեք, տենց գրող կա, Ֆեխտվանգերը հրեա գրող է, և սիոնիստական շարժման ժամանակ իրա վեպերը շատ լավն են, իրա վեպը որ կարդում ես, ասում ես, որ հրեա լինեի, ինչ կամ ես կհպարտ լինեի, որ հրեա եմ, ինքը աննուղակի ձևով կարողանում այնքան բարձացնել, այ տենց գրքեր մեր մոտ չկան, ռաֆ ու գրքերը կան, որը կարդում ես, ուզում ես թվանքը վերցնես, գնաս կռվես, բայց գրքեր, որոնք որ քո ազգին այնքան են բարձացնում, որ դու հպարտանում ես, որ այդ ազգին ես պատկանում, այդ հա Նժդեինը, ես խոսում եմ բանի մասին, գեղարվեստական, ու Ֆեխտվանգերը մի հատ գիրք է գրել, վեցը միֆ, այսինքն համաշխարհային պատմությունից վերցրել է ինչ է հայտնի, ոնց է այդ դեպքերը տեղի ունեցել, ամբողջին հռոմից սկսած, և իրականությունը ինչ է եղել, ասեմ, պարզվում ամբողջ համաշխարհային պատմությունը միֆերի վրա է կառուցված, այսինքն շատ իրականություններ խեղդված են։ Մեր մոտ ես իմ տեսած 40 տարվա պատմությունը բացարձակապես չի համընկնում այն պատմության հետ, որը մարդկանց ուղղել են մցրել դասագրքերով, կինոներով և հաղորդումներով։ Միայն այդ կամ կարամ ասեմ, լավ կլնի, որ մարդիկ իրենց պատմությունը իմանան, և այդ դեպքում կկարողանան ճիշտ գնահատականներ էլ տալ։ Իմ հարցը հետևյալն է, որ ներկայ իշխանությունների մասով ամեն ինչ պարզ է, իսկ նախորդ 3 իշխանությունները Արցախի համար բանակցային գործընթացում ըստ ձեզ ինչ թերություններ են ունեցել։ Ես կարամ ուղղակի նկարել եմ, փաստորեն խնդիրը շատ պարզ էր դրված Արցախյան բանակցությունների, մենք իրանց ասում ենք, դուք տվեք, դուք ընդունեք Արցախի անկախությունը, և մեկ էլ գոնե մի ճանապար, ամենասկզբի տենց էր, Լաչինի ճանապար ասենք, թե մենք տալիս ենք մնացած տարածքները ձեզ, այսինքն խոսքը գնում էր փոխանակման մասին, մենք ձեզ, դուք մեզ։ Անցավ ինչ-որ ժամանակ, և հասարակության մեջ սկսվեց բոցկլ տալ այն միտքը, որ ոչ մի կտոր հող մենք չենք վերադարձնի, ու ես ձեզ ասեմ, որ իշխանությունների համար պրոբլեմ առաջացավ, երբ որ ես իրանց հետ առիթեր լինում Ղարաբաղի մասին խոսել, ասում էին, որ բնական է, որ մենք մի բան պիտի տանք, որ մի բան վերցնենք, բայց ժողովուրդը արդեն լարվել է, որ ոչ մի թիզ բան չենք տալու, իսկ դա հնարավոր չէր, ես գտնում եմ, որ պիտի մի բան տաս, որ մի բան ստանաս։ Շատ շուտ, օրինակ Մադրիդյան սկզբունքները ինձ համար ընդունելի էին լրիվ, հարցը հետաձգում էին, ֆորմալ տեսակետից անկախությունը Ղարաբաղի չէր լինում, բայց 15 տարի հետո թե 20 տարի հետո հանրաքվեր լինում բանի համար, ինձ համար ընդունելի էր, բայց շատ շուտ պարզվեց, որ բանը
Ադրբեջանը երբեք չի ճանաչի Արցախի անկախությունը։ Դա կնշ իր Ալիևի համար դա նշանակում է ինքնասպանություն։ Հլա, հլա մի հատ այն կողմից խոսենք։ Այսինքն այն առևտուրը, որ մենք անում ենք, դու ճանաչի անկախությունը, մենք էլ տանք են հողերը, դա արդեն վերացավ, առանց անկախու, դե ֆակտո էլ պետք լուծել արդեն արձը, ոչ թե դե յուրե հարցը լուծում չուներ։ Մեր անկախություն ճանաչելը, մի քանի անգամ այդ հարցերը բարձացվել են, քննարկվել են։ Ես որ Հանրային խորհրդի նախագահ եմ, մի անգամ էլ Սերժ Սարգսյանի հետ եմ երկար խոսացել, ես գտնում էի, որ ինչ-որ տեղից է, օրինակ բանից հետո, 4 օրվա պատերազմից հետո, ես գտնում էի, որ միանգամից պետք է ճանաչել Ղարաբաղի անկախությունը, ու աշխարհը դրա հետ համաձայն կլինի։ Իշխանությունների վախենն էր, որ եթե մենք ճանաչում ենք միակողմանի Ղարաբաղի անկախությունը, դա նշանակում է, որ Մինսկի խումբը, որի մեջ ներգրաված են 3 խոշորագույն պետությունները, իրանք խռովում են մեզանից եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ, այդ ռիսկին կարելի էր գնալ, բայց ճիշտ պահին, օրինակ ճիշտ պահերից մեկը դա բանն էր, քարորյա պատերազմներ։ Բայց հիմա էլ, եթե ես վիճեմ, անկեղծ ին դեմ կվիճեն իրանք ու կասեմ, որ դու սխալ ես, ազգեմ, որտեղ դա կվերեր սենց հետևանքների, այսինքն ռիսկի էլեմենտի հետ դա միշտ կապված էր։ Մեզ Ղարաբաղի հարցում մեզ պետք էր ժամանակ, նայեք 30 տարի Ղարաբաղը անկախ էր, կամաց-կամաց արևմտյան պետություններն էր, որոնց համար բանը շատ կարևոր է, ամբողջականությունը պետության, որ 30 տարի մեկը անկախ, արդեն ուզած-չուզած դու սկսում ես հաշվի նստել, մեզ պետք էր դեռ մի 10-20 տարի էլ պահել, ու դա իսկապես այդ հարցը էլ ուրիշ ձևով լուծել հնարավոր չէր լինի։ Կամ պետք էր այս պատերազմը հաղթել, այս պատերազմը, եթե մենք հաղթել ասելով, ես բան եմ անում, այն տարածքներից մի քանի մաս կտայինք, բայց բերդի պես Ղարաբաղը պահենք, ու դա հնարավոր էր, Թուրքիան ամասնակցությունով ամբողջը ոչ մի նշանակություն չունի, կարելի էր դա պահել, եթե մենք դա պահենք, Ղարաբաղի հարցը վերջանում էր լուծումը, վերջացավ, դրանով կվերջաներ։ Ռուսաստանը առաջարկություններ արել, ես ինչ կամ գիտեմ Սոչիում, որ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է բանին, Պուտինին, Պուտինը Նազարբաևի, Լուկաշենկոյի մյուսների ներկայությամբ ասել է, որ մի 2 շրջան տվեք Ադրբեջանին, ինքը ուզեցել է Սիրաշայի Ադրբեջանին, Ալիևին, մի 2 շրջան տվեք, մնացածը ես խոստանում եմ կարելի է պահել, Նիկոլ ասել է չէ, այդ ամեն ինչը կատարվեց պատերազմի միջոցով այդ դեպքում։ Շատ դժվար ասեղ, սխալ, ես չէի ուզենա հիմա մեկնում եկին մեղադրեի, որ բացի Նիկոլից, իրանց հետ մնացած բոլոր հետ պայքարել են, բայց չէ ուզենա հիմա տեսականորեն հետադարձ հայացքցելով ասել, այս ինչ բանը սենց էլ պետք անել, այն ինչ բանը տենց։ Ես ուզում եմ ասեմ, որ Մադրիդյան սկզբունքները այնուամենայնիվ բան էր, առաջ խաղացում էր, հետո Կազանյան սկզբունքները, այդտեղ Մեդվեդևն էր կարծեմ, այդ Մեդվեդևը նախագան էր Ռուսաստանի, եւ շատ էր ուզում Նոբելյան մրցանակ ստանալ, հասկանալ էր, որ եթե Ղարաբաղի հարցի խաղաղ լուծում լինի, դա կարա ինքը Նոբելյան մրցանակ է ստանա, ու այդ օրը, որ հավաքվել էին Մոսկվայում, հետո ինձ պատմում էին ներկաները, ասում է, թվում էր, որ ամեն ինչը վերջացած, Ալիևը այդ արդեն ամեն ինչ համաձայնացված, այդ ամեն ինչը բան ա եղած, Ալիևը ասում է, վերկացավ 12 կետանոց պահանջներ դրեց, ու վերջացավ, պայմաններ դրեց, ու հարցը վերջացավ։ Դուք եք հետո տեղափոխվում Արցախ, դրսի ինք ապեր ես ներգրավում, դեղ ինչ որոգտակ կարնեմ, որ մեզ մեկ եմ ուս։ Ես այդ ժամանակը հատվածում կարևոր բաներին սկսեց ուշադրություն դարձնել, պատճառները ինչի հիման վրա, կարևոր պատճառներից, որնա, որ մենք թուլացանք, պարտվեցինք,
ձեր ասած, որ կարային խախտեին, չարեցին, ձեր տեսլակետն եմ ուզում, ինչ նա կարևոր պարճառների, եթե մեկնա կամ երկուսնա, լսեմ այս իրադարձությունների հետ կախված, որն է կարևորացնում։ Ես գիտեմ, հետո արդարականքով ես կասեմ, թե Սամփաո պատասխան, ճիշտ են ես, ես նկատել, թե չէ։ Չէ, վերցնենք բանակը մինչև Նիկոլը ու Նիկոլի ժամանակ։ Ես կուզեի ընդհանուր ապաշես հարցի։ Չէ, բայց տարբերություն կա։ Չէ, մինչև Նիկոլի բանակին, եթե հիմա հետադարձածք եմ գցում, կարելի է ավելի լավ միգուցե զինել, կարելի է ավելի կարգու կանոն մտցնել, ինչ որ թերություններ ուներ բանակը, բայց դա չէր ֆունդամենտալը։ Ալիևը սկսեց պատերազմը, պատերազմի համար իրան երեք բան էր պետք։ Առաջինը ինքը պիտի համոզված լիներ, որ կարող է հաղթի։ Ինքը 20 տարի պատրաստվում էր, զենք էր հավաքվում, ինքը 4 օրվա պատերազմի ժամանակ էլ տեսա, որ դեմը ուժեղել է, ուժեր են կանգնած։ Այսինքն մեր բանակը իսկապես ուժեղ է, մեր զինվորը, մեր բանակը նույնիսկ այն բոլոր թերություններով, որոնք մենք տեսնում ենք ու տեսնում ենք, ինքը մեր բանակը ուժեղ բանակ էր ու Ալիևը շատ էր վախենում պարտվելուց։ Ուրեմն ինքը պիտի համոզված լիներ, որ բանակը թուլացած է։ Այդ էլեմենտը Նիկոլը բացահայտեց ուղղակի։ Բաց տվեց այդ գեներալներին։ Գեներալը ուշում չդարավ, գեներալ բառը արդեն նստացնում էին, բան էին անում։ Երկրորդը, որը շատ մեծ նշանակություններ ունի մեր հաղթանակի համար, մեր հաղթանակի ժամանակ Ադրբեջանի ներսում խլրտումներ կային։ Իշխանության կռիվ կար։ Հիմա Հայաստանում է, այսինքն մենք օգտվում ենք նրանից, որ իրենց ներսում լավ վիճակ չի։ Նիկոլի օրոք առաջացավ այդ հին նոր բան, այդ դա առաջացավ։ Եվ երրորդ հարցը, աշխարհը պետք է ընդուներ, որ դու պատերազմ ես սկսում։ Ո՞տով չես կարա, դու երբ ուզում ես պատերազմ սկսես։ Նամանամանդ, որ Ֆրանսիան, Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը հայտարարել էին, որ Ղարաբաղի հարցը պատերազմով չի լուծվում։ Նիկոլը գցեց այն տուպիկների մեջ, որ իրանք էլ ասին, այն մարդին ինչ ուզում է կարեք։ Այսինքն երեք բանով Նիկոլը ապահովեց։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանուր բանակին մինչև այդ, իհարկե կային մեծ թերություններ, որոնք պետք է ուղղային, բայց պարտության հիմքում դա չի ընկած, այլ դա նշանակություն ունի, բացի Նիկոլի արածը անհամեմատելի է նախկին սխալների հետ, իմ կարծիքով։ Ես երկու բառով արձագանքեմ իմ տեսակետից, եթե ուրեմն խոսքի ես այդ ժամանակ արդարացում գտնելով ձեր հանդիպելով բոլոր իշխանության ղեկավար ներկայացուցիչների հետ, ես ամեն մեկին հանդիպելով ուսացել եմ ու եկել եմ համոզմունքի, որ զինվորը ավելի ուժեղ է, քան ղեկավար մարմինը, որ նստած է այդ պաշտոնում։ Զինվորի այդ օրը կցողը կամ կարողանալ խոսի կառավարման բանը ղեկավարությունից է կախված, որովհետև անդրագետությունը ոչ մասնագիտական զբաղվեցնել իր պաշտոնում, եկել է հասել այդ իրավիճակի, որովհետև կռվի ընթացքում ահագին զինվորներ առանց ղեկավարի կռվելու միջեվերջ իրան զոհաբերել, բայց այդ ղեկավարները չկային։ Ու հաջորդ պատասխանը, որին մեջ չարել եմ, դու ամենակարևոր բանն ա եղել, ես Նիկոլ Ուրովը ասում եմ, մեզ հաղթելա փողը, մեզ հաղթելա փողը, այդ փողը, այդ փողը բոլորի համար, եթե եկել է մի ժամանակահատված երեխան զոհաբերում ա, դրա ունի գին, եթե իմ տոնը, իմ տունը կորպանան, դրան ունի գին, հայրենիքներ են ծախելու։ Առաջներում 80-ական թվականներին, 80-90-ական թվականների կռվի ժամանակ, ես այդ ժամանակներն եմ, դեղտեզ հասարակություն չի եղել, մարդիկ գնացել են հանուն, իրանց ընտանիքը պահելու համար, իրանց հայրենիքը պահելու համար ու գիտակցաբար զոհաբերել են իրանց։ Բայց հիմի հիմիկվա այս վերջի ժամանակներ ես են, մարդկաս մեջ նյութականացրել են դա, որը թե հերոս հասկացողությունը, թե լավ գնդապետ կամ լավ զինվորի, սա զրոյացրել է։ Դրա համար ահագի մարդիկ իրանց գործողության պրոցեսների մեջ տեսել են մենակ փողի առավելությունը։ Մեր ամենամեծ թշնամին այսօրվա իրավիճակը, որ մենք կործանվել ենք, առաջի պատճառը դա փողն է եղել, որ ասում եք 30 տարվա ընթացքում պլյուս էս սրած եկած էս իշխանությանը, առաջի հերթին սրած գալ է իշխանությանը, դա մեր
ազգային բաննա, որ ոնց ասեմ, այսքան եք մեկ այս աստիճանին բանարել, խայտարը, որ մեզ սենց ղեկավար եկավ գնականցար դարա մեր երկրի ղեկավարը, դու տենց ասետ է, բա պատճարներ է կենց երկրի ղեկավարները, պատճարներ է գարիսա դրան։ Դոյս իսկ կարևորացնում եմ դրա մեջ այդ երկու տարբերակը, շնորհակալություն։ Դուք հարց տվեցիք, դուք էլ հարցին պատասխանեցիք։ Ես մի բան էլ այդտեղ ավելացնեմ, գիտեք ինչ, հետո բանակը շատ դժվար է բանակ ղեկավարելը խաղաղ պայմաններում։ Պատերազմը ուրիշ բան է, էլի, օրինակ ես հիշում եմ, որ պաշտպանության նախարարը երբեմն մեկ էլ սպայերով գալիս էին իմ մոտ, ասում են պարոն Մանուկյան, մի հատ միտեղ հարցակում սկսեք։ Ասում են, որտեղ հիմա սկսել են իրար գզել բանակում։ Հենց որ պատերազմը բոլորը եղբայրի պես միասին գնում են։ Հենց դադարերը լինում սկսում էին իրար հետ թուղթ խաղալ, իրար հետ կռվել, բան անել։ Դրա համար պատերազմի ժամանակ բանակ պահել ավելի հեշտ է այդ տեսակետից, քանս թե խաղաղ ժամանակ։ Լավ, դուք հետո վերջում։ Պարոն Մանուկյան, խոսացիք մեր տարբեր երկրների հետ հարաբերությունները, մի քիչ խոսանք ինչ ձևի համաշխարհային բանկական միջազգային կազմակերպությունները ազդեցություն ունեցան Հայաստանի տարբեր ժամանակվա ընթացքում։ Այսինքն ինչ կազմակերպություններ։ Համաշխարհային բանկը, IMF-ը կամ միջ ՄԱԿ-ը ինչ ձևի ազդեցություններ ունեցել Հայաստանի վրա, եթե ունեցել են։ Գիտեք ինչ, փողը ամենալավ ձևն է երկիր կառավարելու։ Մեծ մասամբ իրանք, որ փող տալիս են, իրանք նաև դրանով կառավարում են երկիրը։ Հենց փողը չի գալիս։ Միջազգային պրակտիկայում համարյա դեպք չի եղել, որ արժութային ֆոնդը, բանը, վալյուտային ֆոնդը կամ բանը մտել են մի երկիր ու այդ երկիրը բարգավաճել են։ Միշտ բարգավաճել են ուրիշ պատճառներով։ Ու լիքը օրինակներ կարելի է վերել Լատին Ամերիկայում և Մեքսիկայում և բանում, ինչ բաներ են հասցրել։ Այն ամենը, որ քեզ փող է տալիս, պարտադիր չի, որ քո լավն է ուզում։ Դա էլ է տենց։ Գիտեք ինչ, արևմուտքը դա հիմնականում Միացյալ Նահանգների ձեռքում է։ Այդտեղ հարց է լուծվում, որ դուք բոլորդ պիտի լինեք մեր նման և ենթարկվեք մեզ։ Ու տենց է եղել հազարավոր տարիներ, բոլոր երկրները, հին Հռոմը ուզում էր ենթարկվեք մեզ։ Ալեքսանդր Մակեդոնացին գնում էր, գրավում էր, մինչև Հնդկաստան հասնում էր, բայց ուր որ մտնում էր, էլինիստական մշակույթներ տանում ու կառուցվածքը դարձնում էր իրանց բանը, հունական կառուցվածքը։ Հիմա էլ Միացյալ Նահանգն է տենց նիվելիրովկա է անում, մեզ դա ձեռնտու է, թե չէ։ Շատ սկզբունքներ, որոնք որ հրճակում է Արևմուտքը և Միացյալ Նահանգները, մեզ համար շատ ձեռնտու են, որտեղ դրանք իսկապես արդյունավետ աշխատող բաներ են, բայց դա չի նշանակում, որ ամեն ինչը մենք պետք է վերցնենք, մենք որտեղ իրանց արժեքների մեջ մտնում են նաև այն, որ ազգայինը դա նացիոնալիզմ է, պետական սահմանները կարևոր չեն, պետության մեջ պարտադիր չի, որ նույն ազգը ապրի, էմիգրանտները թող գան, բան անեն, այսինքն շատ հարցերում դու պիտի կարողանաս այնքան ուժ ունենաս, որ կարևորագույն հարցերում իրա հետ միասին լինես, բայց չընդունես ամեն ինչը հալած յուղի տեղ։ Ու կան երկրներ, որոնք կարողանում են տենց աշխատել Միացյալ Նահանգների հետ էլ, այդ ֆոնդերի հետ էլ, բայց նրանք ուժեղ են։ Բայց մի հատ հարց ունեմ, դուք ձեր այսօր մի քանի անգամ ասեցիք, որ միջև Նիկոլը, հետո Նիկոլից հետո, ու ես ձեր կարծիքն եմ ուզում իմանամ, իմ համար տպավորություն է, որ Նիկոլը միջև Նիկոլի շարունակությունն է։ Ուզում եմ հասկանամ, ինչու եք դուք բաժանում միջև Նիկոլը, հետո Նիկոլից հետո։ Շատ կարևոր է, որ դա ճիշտ հասկանանք ու հասկանանք կա կապ, թե չկա կապը։ Շնորհակալություն։ Չէ, Նիկոլը շատ հստակ ձևակերպվում է, որ ամեն ինչ, ինչ որ ազգային է, ինչ որ մեր պատմությունն է, բանն է, դա ոչինչ է, զրոյից պետք է սկսել պատմություն։ Ու իր ամբողջ արածը կառուցված է դրա վրա։ Նախորդների մեջ տենց բան ես չեմ տեսել, ոչ Լևոն Տեր-Պետրոսյանի մոտ, ոչ Ռոբերտ Քոչարյանի, ոչ Սերժ Սարգսյանի մոտ, այդպիսի բան չեմ տեսել։
ինչ վերաբերում է կառավարման ձևերի բաների մեջ նմանություններ շատ կարող է լինել, բան չունեմ ասելու, բայց հիմնական ազգային գաղափարը ինքը հեղաթուրում է եւ ինքը կարող է Լևոնի, Ռոբերտի, Սերժի ժամանակ նեղացնում էին ժողովրդին, սա փչացնում է ժողովրդին, այդ մի քիչ տարբերություն կա էլի դրա մեջ։ Բա դուք տարբերությունն չեք տեսնում, լավ, ես չեմ գովում նախորդներին, բայց նախորդների, ըստ որում, երբ որ շատերը խոհանոցներում էին, Ռոբերտի ժամանակ մենք պայքարել ենք, մեր տունն եկել են խուզարկության, մեր կուսակցությունն են ջարդել, Սերժի հետ միշտ վեճեր ենք ունեցել, Ռոբերտի ժամանակ Սերժի հետ եմ կռիվ ունեցել, Լևոնի հետ եմ կռիվ ունեցել այս ամեն ինչի համար, բայց այն ինչ որ հիմա կատարվում է, դա համեմատելի չի։ Կարող են ամեն ինչը սնուցել է, որ այսպիսի բան լինի, բայց այն ինչ որ կատարվում է, նոնսենս է, աշխարհի ոչ մի երկրում սենց բան լինել չէր կարող։ Օրինակ նայեք, ամբողջ Եվրոպան արևմուտքը ապրում է Վեստֆալիան բանով, սկզբունքներով, որը Եվրոպան ընդունեց 35 տարվա պատերազմը, վերջացավ 1648 թվին, ու այնտեղ 5-6 կարևոր սկզբունք կան, սկզբունքներից մեկ առաջին ասում է, որ պետության պրիորիտետ շահը դա ազգային շահն է, պրիորիտետը դա ազգային շահն է, մեր մոտ խախտված է դա։ Երկրորդ կետը, ոչ մի պետություն մյուս պետության գործերին իրավունք չունի միջամտելու, Ադրբեջանը մեր գործերին միջամտում է օտիդո։ Երրորդ սկզբունքը, Ֆեսվալյան, որ բոլոր պետությունները իրար իրավը հավասար են, ամբողջ Եվրոպայի ամբողջ քաղաքակրթությունը, մնացած բոլոր պայմանագրերը, բաները հիմնված են այդ 1648 թվի վրա գրված այդ Վեստֆալիան, այդ աշխարհում ապրում Եվրոպան, բոլոր սկզբունքներն էլ է խախտում այդ տղան։ Իմիջալուց այնտեղ մի հատ էլ բան կա, որը որ վերաբերվում արդեն նրան, որ ինքը կարա ասի, որ այդ սկզբում, որ բոլոր պայմանագրերը պետք է կատարվեն, բայց պայմանագրերը կատարվում են, օրինակ նայեք, լավ, մի քիչ այդ պայմանագրերի մասին խոսենք, չէ՞, այսօր չխոսեցինք բան, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո 46 թվին, թե 47 չէ, կարծեմ 46 թվին Փարիզում տեղի ունեցավ ժողով, որտեղ հաղթող երկրները, Միացյալ Նահանգները, Սովետական Միությունը, Անգլիան, Ֆրանսիան, Անգլիան, Ֆրանսիան, Չինաստան չկար այն ժամանակ, այդ 4 պետությունները հավաքեցին բոլոր պետություններին, ասեցին Եվրոպայի սահմանները պետք է լինի այսպես, ու գծեցին ամենաանարդար սահմանները, Ֆինլանդիան կտրականապես դեմ էր, Պրուսիան ոչնչացրեցին միջև վերջ, մի մասը տվեցին Լեհաստանին, մի մասը այն Կալինինգրադը վերցրեց Ռուսաստանն իրան, Լեհաստանի հողերը վերցրեցին, տվեցին Ուկրաինային, այսինքն խառնաշփոթ, բայց ասեցին սենց է լինելու, այսինքն իրանք ոչ թե այդ պետությունների իրար հետ սահմանազատում կամ չեմ անում ինչ, վերևից իրանց ասվեց, որ սենց պետք է լինի, ուժը իրանց ձեռքներ, ու այդ պետությունները փնթփնթալով համակերպվեցին դրա հետ, առաջացան հայրենակցական միություններ, ոնց որ մենք ունենք, չէ, վանեցիների հայրենակցական միություն եւ այլն, գերմանական բազմաթիվ տենց հայրենակցական միություններ առաջացան, որտեւ իրանց հողերը տվել էին լեհերին, իրանց հողերը տվել էին ինչ որ բանին, բայց այդ ճնշումով պահեցին մինչև 1975 թիվը, անցավ 30 տարի, 75-ը թվին Հելսինկիում, 35-ը երկիր, որի մեջ նաև Խորհրդային Միությունն ու Միացյալ Նահանգներն էին, ստորագրեցին փաստաթուղթ, որ սրանից հետո այս եղած սահմանները անձեռնմխելի են, ոչ մեկը սահման փոխելու մասին էլ պետք է, արդեն 30 տարվա մեջ մարսվել էր դա, վերևից էլ դա պարտադրվեց, այսինքն Եվրոպայի բոլոր սահմանները իրանց պետությունների ուզելով չի եղել կամ հարևան պետությունները իրար հետ չեն որոշել, լրիվ որոշված է 75-ը թվին էլ ու աշխարհը ապրում էր Հելսինկյան պայմանագրով, բայց Հելսինկյան պայմանագրով, բայց Միացյալ Նահանգները դրդում էին Ուկրաինային Ռուսաստանի դեմ,
ռուսներն էլ մտան Ուկրաինա։ Հելսինկյան պայմանագրերը հետ դարան։ Հիմա արդեն Հարաստանյան քանդեցին։ Հարաստանյան քանդեցին, չէ, այդտեղ մի քիչ վիճելի բաներ կա, բայց հիմա մի կողմ թողնենք։ Բայց փաստորեն նայեք, պայմանագրի հետևը կանգնած էր ուշ։ Հիմա վերջերս շատ են խոսում Կարսի պայմանագրի մասին։ Կարսի պայմանագիրը ինչ էր, անարդար էր մեզ համար։ Արարատ-Սարը տվեցին Թուրքիային, այդ շրջաններ տվեցին Թուրքիային կամ բանին։ Բայց ովքեր էին տվողները։ Ռուսաստանն ու Թուրքիան իրար հետ պայմանավորվեցին։ Այսինքն հիմա չի լինում, որ երկու պետություն իրար հետ կրվեն, հետո նստեն սահման գծեն, այդ դեպքում ուժեղ ինչ կամ ուզենա կվերցնի։ Եթե չկա դոմինանտ մի ուժ, որը գարանտ է կանգնում խաղաղության, ոչ մի թուղթ էլ խաղաղություն չի բերելու։ Մենք հիմա գնում, մենք հիմա ֆուֆու գործով ենք զբաղված։ Մենք ասելով ի նկատի ունեմ մեր իշխանությունները։ Լրիվ ֆուֆու գործով են զբաղված, ոչ մի աշխատող փաստաթուղթ չի լինելու։ Բայց եթե երկպետությունները դեռ որպես գարանտ չեն, այլ միջնորդ են, իրանք էլ չեն ուզում գարանտ կարևորել, մեր կարևորությունը թուղթով ուշ չունի, կարևորություն չունի գարանտը։ Գարանտը պետք է կարողանա միջամտել, եթե խախտում է տեղի ունենում։ Գարանտիան դա է։ Ուրիշ բան, օրինակ նայեք, Գուրիլյան կղզիները, այնտեղ 4 կղզի կա, որ պատերազմից հետո անցել են պայմանավորվածությամբ Ամերիկայի բանի հետ, այսինքն հաղթողների հետ պայմանավորվելով, այդ 4 կղզին անցել են Սովետական Միության ձեռը, հիմա Ռուսաստանի ձեռքում են։ Ճապոնիան խաղաղության պայմանագիրը դրա պատճառով մինչև հիմա ստորագրված չի։ Այսինքն Ռուսաստանի ու Ճապոնիայի մեջ պատերազմը չի վերջացել, խաղաղության պայմանագիր չկա։ Բայց եթե իրանք կնքեն պայմանագիր, Ռուսաստանը այն պետությունն է, Ճապոնիան էլ նամանանդ, որ Միացյալ Նահանգներ հետևն են, որ այդ թուղթը կաշխատի, որտեվ երկու կողմի հետևը կանգնած է ուշ։ Այդ ֆեստվալյան աշխարհի կարևոր կետերից մեկն էլ նաև, որ ուժերի բալանս պիտի լինի, եթե չկա ուժերի բալանս, ոչ մի թուղթ էլ չի աշխատի։ Այդ էլ պայմանագրերի մասին, լավ գնանք։ Նոյեմբերի 9-ի պայմանագրի չեղարկման գաղափարին։ Հենց պաշտոնապես չեղարկման։ Մենք ամսի 9-ի պայմանագիրը մեզ համար կատաստրոֆիկ վատ պայմանագիր էր, բայց հիմա ես որ նայում եմ այդ պայմանագրին, երազելի է։ Նայեք, այդ պայմանագրով մենք 50 կմ Կուբատլի Զանգելանում 50 կմ այնտեղ էին կանգնած մնալու։ Ղափանի ճանապարհը չէր լինելու։ Արցախը մեր ձեռքում էր, ինչ որ իմաստով բաները պահում էին։ Այսինքն ինչու խոսալ մի բանի մասին, այդ հայտարարության մասին, որ ավտոմատիկորեն այնտեղից ոչ մի կետ չի կատարվել։ Ոչ մի կետ էլ չի կատարվել։ Հիմա սկսենք մի հատ այդ թղթի մասին խոսալ։ Միայն Լավրովը ժամանակ առ ժամանակ հիշացնում է մի հատ կետ, որ են Միջանսկի կետը, հա, մնացած բոլոր կետերը, որը կախված էր Ադրբեջանից, Ռուսաստանից եւ Հայաստանից, չեն կատարվել։ Ոչ գերիների հարցն է կատարվել, ոչ մեր զորքը մնաց այն տեղում, որտեղ որ ինքը պետք է լիներ, ոչ Ղարաբաղն է մնացել, ոչ Միջանսկն է դեպի Ղարաբաղ մնացել, ոչ խաղապա զորքը մնացել, ոչ բան չկա այդ պայմանագրի մեջ։ Այն ժամանակ վիճելի էր, հիմա անիմաստ է դրա մասին խոսալ, իմ կարծիքով։ Լավ, ժողովուրդ, մենք 10 րոպե ունենք մոտավորապես, այլ հարցեր կան։ Ես ծածկելով շեղեմ ուղղությունը, այլ հարց տամ, ինչ խորհուրդ կտա Վազգեն Մանուկյանը այսօր դահլիճում նստած ու հետո հոլովակը նայող 20-25 տարեկան երիտասարդներին, որոնցից որոշները կամ շատերը գուցե գալու են կառավարման երկրին։ Որ չկրկնեն սխալներ կամ հաջողեն։ Գիտեք, ես համաձայն եմ այն մտքի հետ, որ մարդիկ եւ հատկապես երիտասարդությունը ձգտում է երջանկության։ Ու այդ երջանկությունը շատ կարևոր է ամեն մի մարդու համար։ Բայց ինչից է բաղկացած երջանկությունը։ Իմ համար երջանկության առաջին էլեմենտը, որ ասեն, իմ համար ազատությունից ավելի բարձր բան չկա, ես ուզում եմ ազատ մարդ լինեմ։ Երկրորդը դա բարեկեցությունն է, որ կարողանաս քո ընտանիքը պահես, բայց դա չի հերիքում երջանկության համար։
դու պետք է մասնակից լինես, դու պետք է մի հատ ինչ-որ թիմի անդամ լինես, հպարտանաս քո թիմով, դու օգնես քո թիմին, թիմը օգնի քեզ, հպարտանաս այդ թիմով, մի հատ մեծ գործի մասնակից լինես։ Մեր առջև մեծ գործը հայությունը հազարավոր տարիների ճանապարհորդությունա դուրս եկել, ճանապարհին հանդիպելով տարբեր ազգերին, որոնք արդեն գոյություն չունեն, շարունակում է գնալ եւ հազարավոր տարիներ գնալու է։ Եվ լինել այդ թիմի անդամ եւ ամեն ինչ անել այդ թիմի հաղթանակի համար, այդա կտա այն երջանկության զգացումը, որը դուք ուզում եք սպասեք երիտասարդներ։ Ես իրանց ցտենց կասեի։ Պարոն Մանեկյան, դուք մի փոքր անդրադարձակ եք դարձել, բայց ամենայն դեպս հիմա երբ որ նայում ենք, ասենք ինչ է տեղում գլոբալ իրավիճակում, բավականին լուրջ վերադասավորումներ են գնում աշխարհակրթական բևեռները եւ այլն եւ այլն, ու այդ դրա հետ կապված էլ ասենք Հայաստանի հիմա դիրքավորումը, մոտեցումը եւ այլն եւ այլն պետք է հաշվի առնել։ Ուզենեմ երկու բառով ասեք, թե ինչպիսին եք տեսնում այդ վերադասավորումները, իրենց ապագան ու մեր ճիշտ դիրքորոշումը տեղի ունեցել։ Ոչ միայն ես, այլ աշխարհում ոչ մեկը չի կարող հիմա այդ հարցին պատասխանել, բայց զգացումը կա, որ մենք կանգնած ենք նոր իրադարձությունների շեմին։ Այս հիմակվա պրոցեսները ցույց են տալիս, որ Եվրոպայում կարող է Հելսինկյան պայմանագիրը ել չանցնի, կարող է այնտեղ սկսվեն մի հատ ուրիշ խնդիրներ։ Ադրբեջանը ունի խոշոր խնդիրներ, Ադրբեջանը եւ նավթն ա վերջանում, մեկ։ Երկրորդը Թուրքիան ուզում Ադրբեջանին իր բուրը պահի, իսկ Ադրբեջանի ղեկավարությունը դա ձեռք չի տալիս։ Ոչ մեկ այնքան անկախական չի, ինչ կամ երկրի ղեկավարը, որը այդ երկիրը իր սեփականությունն ա դարձրել։ Եվ երրորդը այնուամենայնիվ այնտեղ ներքին պրոցեսներ են գնում անդիմության մեջ։ Ադրբեջանը կայուն վիճակում չի։ Եվ պատական չի, որ ինքը այդքան վախենում է ռևանշիստ կամ բան։ Այն օր Ալիևը ասաց, որ եթե ինչ որ մեր վրա մի բան լինի, Թուրքիայի բանակը նույն օրը կլինի ստեղ։ Էդ ինչի՞ է վախենում։ Վախեցած վիճակում է, Ադրբեջանի վիճակը վատ է։ Թուրքիան մի պատառ կծել, որը չի կարող կուտա։ Փաստորեն ամբողջ մահմեդական աշխարհում ինքը փորձում է մանևրել, քրդական շարժումն էլ կա, ասես որ 3-4-ներ նայում է իրանց հերոստատեսություններ, թուրքը վիճում էր քրդի հետ։ Ասում էր արևելյան վիլայետները ձերը չեն, ասում է դա մենք վերցրել ենք հայերից ու տվել ենք ձեզ։ Այսինքն արդեն սկսել են խոսել, այսինքն քրդական շարժումը այնքան իրանց համար վտանգավորը, որ իրանք այդ նախադասություններն են ասում, որ դա հայերիննա, մենք հայերից վերցրել ենք ու տվել ենք ձեզ, դա մերնա, ինչու եք դուք հավակնություն ունեք այդ բանի վրա։ Մենք 4 կողմից շրջապատված ենք անկայունությունով։ Ինչով կվերջանա Ռուսաստանի պատերազմը Ուկրաինայում։ Պարզ չի, կարող է տարիներ տևի, կարող է միջուկային զենք օգտագործվի։ Այսինքն զգացվում է, որ մենք գտնվում ենք փորձությունների առջև, եւ պատական չի, որ բոլոր պետություններում ազգային է գլուխը բարձրացնում։ Այսինքն եւ Իսրայելում, Եվրոպայում ընտրություններում եւ ամենտեղ աչակողմյանները ազգայինը բարձրացնում է։ Այն օրը լսում եմ, մի հատ գերմանացի էր խոսում, ասում է, մեզ ամբողջ օրը դպրոցում դասիրակում էին, որ պատրիոտիզմը դա հետամնացությունն է, դա նացիոնալիզմ է, մենք ամբողջ աշխարհը, մենք աշխարհի քաղաքացի ենք, բան հիմա ասում են զորք կազմում ենք, դուք պիտի պատրիոտ լինեք, ձեր հայրենիքի համար կռվեք։ Ասում են ո՞նց կարող է, մեզ մեր ամբողջ դասիրակությունը ուրիշ է եղել։ Այսինքն փոխվում է աշխարհը, մենք էլ հակառակը գնում ենք հակառակողությամբ։ Դու միշտ դու պետքա քո շահերը տեղավորես աշխարհի շարժման մեջ։ Պարտադրի չի ամեն ինչ ասես, ինչ որ աշխարհը քեզ պանջում է, բայց դու պետք է կարողանաս քո շահերը այնպես ձևակերպես, որ աշխարհի պարադիգմայի մեջ տեղավորվի։ Հիմա մենք հակառակ պարադիգմայով ենք գնում։ Մենք այն պարադիգմայով ենք գնում, որը ձևավորվել էր Սառը պատերազմի վերջում, որ ոսկե դար է գալիս, պետությունները հեչ, ամբողջ մարդկությունը երջանիկ ապրելու, դրա ժամանակը վերջացավ։ Սրանք հետամնաց են այս երիտասարդները, որ եկել են իշխանության, գավառական չեն, հետո իրանք պրովինցիալ արևմտյան են, արևմուտքի պրովինցիան են իրանք, իսկ աշխարհը ինչ է լինելու ոչ մեկը չի կարա ասի, Չինաստան այն կողմից, Ռուսաստան, Ամերիկա, Եվրոպա,
Իսրայելի հերուզմենանից են արաբական աշխարհը, բայց Իսրայելը շատ հզոր է, կապված է նաև Ամերիկայի հետ, Իրանը, Իրանին ուզում են խեղճացնել, բայց Իրանը խեղճացող ազգ չի, հազարավոր տարիներ ապրել է, երբ որ այս պետություններից ոչ մեկը չկար, ու էլի հազարավոր տարիներ ապրելու է։ Ու մեր բնական դաշնակիցն է, որտեվ ասում են թուղթ ստորագրենք, որ հավակնություններ չունենք։ Ադրբեջանը ասում է, որ Հայաստանի կեսը իմն է, ասում է, Իրանի կեսը իմն է։ Բնական դաշնակից չդառնանք մենք ու Իրանը։ Այլ հարցեր։ Հերիքա չէ երևի։ Հա, ժամանակն էլ արդեն իսկապես ավարտվում է։ Ձեր կացրեցին ձեզ շումահականից։